Յուրի Խաչատուրովի որդուն գեներալ-մայոր Գրիգորի Խաչատուրովին այսօր ձերբակալեցին, փորձեցին կալանավորել, բայց դատարանը մերժեց իրավաբանների պահանջը, Ջո Բայդենն էր գնացել Կիև, Պուտինն է այսօր ելույթ ունեցել, ահագին իրադարձություններ են տեղի ունեցել օրվա ընթացքում, որոնք քննարկելու են քերթականության, բարի երեկո, ես Դավիթ Գրիգորյանն եմ, առաջինի տաղավարից խոսելու ենք իհարկե առաջնային իմաստին։ Նախ մի քանի ուշագրավ տեղական լուր։ Ձերբակալվել էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովի որդին գեներալ մայոր Գրիգորի Խաչատուրովը։ Նրանից հետո հետնի դարձավ, որ կալանքի հարցն արդեն դատարանում է։ Գեներալ Յուրի Խաչատուրովը գեներալի որդին 2016-ից 21 թվականներին 7-րդ բանակային կորպուսի հրամանատարն էր։ Այդ կոչմանը նա արժանացել էր Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք, իսկ արդեն այսօր գեներալ մայորը մեղադրվում է փողերի լվացման համար։ Ըստ էության նույն գործի շրջանակներում էլ պատգամավորական անձեռնմխելիությունից զրկվեց պաշտպանության նախկին նախարար գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանը, որ այժմ զբաղեցնում է ընդդիմադիր ամենախոշոր խորհրդարանական խմբակցության ղեկավարի պաշտոնը։ Ըստ հարուստված քրեական գործի, սա հենց Սեյրան Օհանյանին առնչվող քրեական գործի դրվագներից մեկի հետ է կապված։ Խոսքը գնում է աղմուկ հանած զորամասի տարածքի ու դրա շինությունների վաճառքի մասին։ Խաչատուրովի պաշտպանն արդեն անհիմն է որակել մեղադրանքն ու ասել, որ փողերի լվացման մասին անգամ ծիծաղելի է խոսել։ Ինչևէ, կրկին հիշեցնեմ, որ հապկնախկին գլխավոր քարտուղարի որդին գեներալ մայորի կոչումը ստացել է Փաշինյանի իշխանության ժամանակ, աչքի ընկնելով Տավուշյան հայտնի ռազմական գործողությունների ժամանակ, որից հետո էլ իդեպ Փաշինյանին մեղադրում էին, թե հրև ադրբեջանցիներին հրահարել է գնալ պատերազմի։ Փաշինյանի ձեռքից էլ իդեպ Գրիգորի Խաչատուրովը ստացել է մարտական խաչ շքանշան։ Ինչևէ, դատարանն այսօր մերժեց նրան կալանավորելու միջնորդությունը։ Այսօր կայացավ նաև Պուտինի դաշտային ժողովին ուղված ելույթը, որը ըստ էության նվիրված էր ռուս-ուկրաինական պատերազմի մեկամյակին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը խորհրդանի երկու պալատների համատեղ նիստում ընթերցած տարեկան ուղերձում հայտնեց, որ Դաշնությունը սառեցնում է մասնակցությունը ռազմավարական հարձակողական սպառազինությունների կրճատման և սահմանափակման հետագա միջոցառումների մասին պայմանագրին։ Մեջբերեմ ուղիղ։ Հարկադրված եմ այսօր հայտարարել, որ Ռուսաստանը սառեցնում է մասնակցությունը պայմանագրին։ Կրկնեմ, ոչ թե դուրս է գալիս, այլ սառեցնում է, ասել է Վլադիմիր Վլադիմիրի Պուտինը։ Նշեմ, որ սա Կրեմլին թույլ է տալիս այլևս առանց վերահսկողության զարգացնել իր միջուկային տրիադայի հնարավորություններն ու միջուկային զենքի տեղակայման դրա ծավալների թվի այլ մանրամասների մասին այլևս դադարել տեղեկություններ հայտնել պայմանագրի անդամ մյուս պետություններին։ Պուտինի խոսքով պայմանագրին վերադառնալու համար Ռուսաստանը պետք է հասկանա, թե ինչպես է հաշվարկվելու ՆԱՏՕ-ի հարձակողական սպառազենի միացյալ հզորություն։ Ապա Պուտինն ավելի հերուն է գնացել, հայտարարելով, որ Վաշինգտոնում որոշ գործիչներ քննարկում են միջոկային փորձարկումներ անցկացնելու հնարավորությունը, ապա պատասխանեց այդ հնարավորությանը, մեջբերեմ այսպես. Այդ դեպքում Մոսկվան էլ դրանք կանցկացնի, ասել է, թե միջուկային զորավարժություններ։ Ինչևէ, իսկ ուղերձի ամենավերջում Պուտինը հայտարարել է, որ ճշմարտությունը իրենց կողմում է։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը 3 այս ամեն ինչից զատ անսպասելի անակնկալ այցով ժամանեց Կիև։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը Կիև հասաբոթային տագնապտնի ձայների ներքո հասնելուն պես Ուկրաինայի նախագահը նրան ուղեկցեց Ուկրաինայի պաշտպանների ուշահամալիր հարգանքի տուրք մատուցելու Ուկրաինայի պաշտպանության համար զոհվածներին։ Բայդենը Կիևում հայտարարեց, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստվում է Ուկրաինային նոր ռազմական աջակցություն ցուցաբերել, առաջիկայում տրամադրելով ևս $500 միլիոն ռազմական օգնություն։ Օգնությունը կներառի հրետանային միջոցներ, հոպ ռադարներ և HIMARS համակարգեր։ Այնուհետև Զելենսկու հետ համատեղ ասուլիսի ժամանակ Բայդենը կրկին վերահաստատել է, որ Վաշինգտոնը կօգնի Ուկրաինային այնքան, որքան անհրաժեշտ կլինի, ուշադրություն հաղթանակի համար։ Մեջբերեմ ուղիղ։ Միացյալ Նահանգները Ատլանտյանից մինչև խաղաղ օվկիանոսներ գտնվող պետությունների կոալիցիա է ձևավորել, որպեսզի պաշտպանի Ուկրաինան ռազմական, տնտեսական, մարդասիրական օգնության միջոցով։ Ու այս այցը տեղի ունենում Մյունխենյան համաժողովից հետո, որի ժամանակ հիմնական թիրախը Ռուսաստանն էր։ Այսօր իդեպ Պուտինը Մյունխենի թեման ևս շոշափել է իր ելույթում, հայտնելով, որ Մյունխենի համաժողովում ռուսների դեմ անվերջ մեղադրանքներ էին հնչում և դա անում էին միայն այն պատճառով, որ բոլորը մոռանան, թե ինչ է արել արևմուտքը վերջին տասնամյակում։ Ըստ Պուտինի, այդ արևմուտքն է ջինը դուրս թողել շշից, ամբողջ տարածաշրջանը քաոսի մատնելով։ Ինչպես պնդեց Պուտինը, 2001 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգները սանձազերծած
pa America Միացյալ Նահանգները սանձազերծած պատերազմների արդյունքում զոհվել է 900,000 մարդ, 38 միլիոնը դարձել են փախստական։ Պարզ ասած, Պուտինն ասում է, եթե America Միացյալ Նահանգներին այդպես կարելի է, ապա ինչու՞ չի կարելի Ռուսաստանին, եւ եթե ԱՄՆ-ն սպանում է մարդկանց ու քաոսի վերածում ամբողջ ռեգիոններ, ապա ով կարող է արգելել նույնը անել Ռուսաստանին, փաստորեն։ Ռուսաստանի Դաշնության նախագահը ոչ թե լավ օրինակներ է վերցնում, այլ վատ օրինակներ։ Ինչևէ, ուշագրավն այն է, որ Բայդենի Կիևում գտնվելու ընթացքում որևէ թիրախային հարված չի հասցվել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահին, ենթադրելի է, որ ռուսական կողմը նախապես իմացել է այս այցի մասին ու որոշ ժամանակով դադարեցրել է ակտիվ հարվածները։ Ռուսաստանի Դաշնության նախագահը այսօր իդեպ իր ելույթում նաև նեղ սրտել էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Աֆրիկայում սոված բալիկներին քիչ գումար է տրամադրում, չզարգացած պետությունների տնտեսությունների զարգացմանը քիչ գումար է տրամադրում, էկոլոգիային քիչ գումար է տրամադրում, բայց այ Ուկրաինային օգնելու համար արդեն տրամադրել է շուրջ 150 միլիարդ դոլար։ Գանք մեր ռեգիոն։ Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը 3 երեկոյան հայտարարեց. Մենք մեկնարկեցինք Հայաստանում Եվրամիության առաքելությունը, որն այժմ գործում է եւ այսօր իրականացրեց իր առաջին բարեկությունը։ Այն կնպաստի մարդկանց անվտանգությանը, վստահություն կստեղծի եւ կաջակցի Եվրամիության ջանքերին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, խաղաղ գործընթացներում գրել է Բորելը Twitter-ում։ Եվ իրապես առաքելությունը իր աշխատանքը 3 մեկնարկեց Հայաստանում Եվրամիության առաքելության բացառապես քաղաքացիական անձնակազմի թվում 100 մարդ է, այդ թվում շուրջ 50 անձն դիտորդ։ Առաքելության օպերատիվ շտաբը տեղակայված կլինի Հայաստանի Վայոց ձորի մարզի Եղեգնաձոր քաղաքում, անչափ կարևոր է, որ Եվրամիության դիտորդները տեղակայվեն հենց Վայոց ձորի մարզում, Եղեգնաձոր քաղաքում, քանի որ ադրբեջանական հախորժակի ակտիվացումը նախորդ տարի եղավ հենց այս ուղությամբ, սակայն արդյոք չկա հնարավորություն գրասենյակը տեղակայել, ասենք, առողջարանային Ջերմուկ քաղաքում, որն առավել շատ էր տուժել թշնամու հարձակումից ու այս պահին գտնվում է տնտեսական լրջագույն խնդիրների առաջ, զբոսաշրջիկների բացակայության պատճառով գուցե այդտեղ հայկական զբոսաշրջությանը մի քիչ օգնեին եվրոպացի դիտորդները։ Ավելին, հենց այս առողջարանային կենտրոնն այժմ առավել լուրջ թիրախի տակ է, քանի որ փաստացի շփման գիծը մոտեցել է քաղաքին մի քանի կիլոմետրով ու այժմ քաղաքը թշնամու ուղիղ դիտարկման տակ է։ Ինչևէ, դիտորդական առաքելության ղեկավարությանն արդեն պատվել են մեր արտաքին գործերի նախարարությունում 3 նախարարատ Միրզոյանն է ընդունել Եվրամիության արտաքին գործողությունների ծառայության քաղաքացիական գործողությունների հրամանատար Ստեֆանո Տոմատին գլխավորած պատվիրակությանը, որի կազմում էր նաև Հայաստանում Եվրամիության նոր մշտադիտարկման առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը։ Հանդիպման ընթացքում տեղի ունեցած քննարկումների առանցքում էին Եվրամիության նոր քաղաքացիական մշտադիտարկման առաքելության առնչվող հարցեր։ Բարձր գնահատելով Հայաստանում Եվրամիության երկարաժամկետ քաղաքացիական առաքելության տեղակայման մասին որոշումը, նախարար Միրզոյանը համոզմունք է հայտնել, որ առաքելությունը կարևոր ներդրում կունենա տարածաշրջանում կայունության և Ադրբեջանի հետ սահմանամերջ շրջաններում ապրող բնակչության անվտանգության ապահովման գործում։ Անդրադարձ է կատարվել նաև տարածաշրջանի անվտանգային ընդհանուր իրավիճակին և խաղաղություն հաստատելուն ուղղված Հայաստանի և միջազգային ջանքերին։ Ասնի լինենք, արդեն լավ է, որ դիտորդները հասան Հայաստան, կարող էին նաև չհասնել, հաշվի առնելով ռուսական գործոնն ու ջանքերը ու նախկինում եղած փորձը, երբ մի գիշերվա ընթացքում Հայաստանին ստիպեցին հրաժարվել Եվրոասոցիացիան համաձայնագրից ու մտնել ԵԱՏՄ, քանի որ այդպես էր ուզում Կրեմլը։ Թեպետ հիմա էլ Մոսկվան ոչ մի կերպ չի կարողանում մարսել այս իրողությունը, այն է Եվրամիության դիտորդների Հայաստան ժամանելը։ Մարիա Զախարովան արդեն իսկ հայտարարել է, որ Մոսկվան Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելությունը դիտարկում է որպես Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելու փորձ։ Արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը, անդրադառնալով Եվրամիության դիտորդների Հայաստան ժամանելուն, մասնավորապես ասել է մեջբերը. Ցավոք, սա առաջին անգամ չէ, որ արձանագրում ենք Եվրամիության և ամբողջ արևմուտքի ցանկությունը ցանկացած միջոցով ամբրափնդվել մեր դաշնակից Հայաստանում։ Այդ փորձերում մենք տեսնում ենք բացառապես աշխարհակաղակական ենթատեքստ հեռու Անդրկովկասում հարաբերությունների իրական կարգավորման շահերից։ Ամեն ինչ արվում է Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելու և անվտանգության գլխավոր երաշխավորի նրա պատմական դերը թուլացնելու համար։ Այս նախաձեռնության վերաբերյալ Բաքվի հրապարակայնորեն արտահայտված բացասական գնահատականներն անտեսվում են, հայտարարել է Զախարովան։ Եվ շատ էական է, որ Զախարովան խոսում է հենց Բաքվի մասին։ Պարզ ասած, Մարիա Զախարովան արդեն օգնության է կանչում Բաքվի հայտարարությունները, որը վերջերս կտրուկ դեմ էր արտահայտվել
Եվրամիության դիտորդների Հայաստան ժամանելու, ստացվում է, որ Մոսկվան ու Բաքուն փաստորեն ամբողջությամբ ներդաշնակված են, ու փաստ է, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը համատեղ են տարածաշրջանում պայքարելու Հայաստանի դեմ Եվրամիության ու Արևմուտքի ամրապնդումը ամենքերպ չեղարկելու համար։ Թե ինչ հետևանքներ կարող է սա ունենալ ագրեսոր Ռուսաստանի ու ագրեսոր Ադրբեջանի համատեղ քաղաքականության մասին է խոսքը, արդեն վառ երևակայության հարցը եւ իհարկե ժամանակի։ Ինչ կարող են համատեղ նախաձեռնել երկու դաշնակիցները, Ռուսաստանն ու Ադրբեջանը, ըստ էության ոչ բարեկամական Հայաստանի դեմ, քննարկելու են վարկյան նրանց ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ Հովսեփ Խուրշուզյանի հետ։ Մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Ավելացնում ենք ինտերնետի առաքումը։ Ավելացնում ենք ալիքների քանակը։ Ավելացնում ենք ռոպեները եւ շարժական ինտերնետը դարձնում ենք անսահմանափակ։ Ավելի արագ ինտերնետ տանը, ավելի շատ հեռուստալիքներ եւ Bifri Unlimited նոր կոմբո եւ կոսմոպաթեթներում։ Team Telecom Armenia, միացիր նորին, միացիր թիմին։ Մենք աշխատում ենք 12 ժամյա ռեժիմով։ Մինչ վերջին զարգացումներին անդրադառնալը, չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին եւ դրա համար անհրաժեշտ է պարզապես հետեւել մեզ։ Մեր ձայնը ավելի լսելի դարձնել, դրամադրելով 1 վայրկյան, բաժանորդագրվելով եւ հավանելով առաջին YouTube-յան ալիքը, միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին։ Միասին պայքարենք ճշտամական կեղծ նարատիվների դեմ։ Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուզյանն է տաղավարում։ Շնորհակալ եմ, պարոն Խուրշուզյան, որ ժամանակ գտաք։ Եկաք, իրադարձությունները շատ ակտիվ են զարգանում, նախ եւ առաջ միջազգային հայտարարության անդրադառնանք։ Պուտինը փաստորեն որոշել է այլևս տեղյակ չփայել միջազգային գործընկերներին, թե իր միջուկային տրիադան ինչպես է կազմակերպելու, որտեղ է զենքը տեղակայելու, որովհետեւ արևմուտքն էլ իբրև իր հերթին է ասում, որ մենք Ռուսաստանի հետ կիսվելու որևէ բան չունենք, մի բան էլ փորձարկումներ ենք անցկացնելու։ Ինչ է սա նշանակում, արդյոք եւ հավաքական արևմուտքը եւ Ռուսաստանը պատրաստվում են իրականում խոշոր պատերազմի հիմնական փուլին, խոշոր բախմանը եւ գնում են արդեն միջուկային նախապատրաստությունների, հա, ես կարելի է ենթադրել Պուտինես հայտարարություն պայմանագրից դուրս գալը։ Չեմ կարծում, որովհետեւ նախ հասկանալը պետք թե ինչ է այդ SNV-3 կոչվածը, հա, այսինքն ռազմավարական հարցակողական սպառազինությունների մասին, դրանց համապատասխան մասին երրորդ համաձայնագիրը, որ 11 թվին է կնքվել Մեդվեդևի եւ Օբամայի միջեւ, եւ որով համապատասխանում էր միջուկային մարտակղխիկների քանակը երկու երկրների մոտ միջև 1550-ը, իսկ կրիչների, որոնք որ միջմարտական հրթիռներն էին, որում Սուզանավերի վրա տեղադրված հրթիռները, բալիստիկ հրթիռների մասն է խոսքը, եւ ուրեմն ծանր ռմբակոծիչները, որոնք որ էլի միջուկային զենք էին կրում, դրանց թիվը միջև 800-ը համապատակելու մասն էր խոսքը։ Հիմա Ռուսաստան ասում է սառեցնում է, բայց դուրս չեմ գալիս։ Ինչ է դա նշանակում եւ ինչ է դրա տակ ինքը հասկանում, մի քիչ դժվար է պատկերացնել, բայց եթե նույնիսկ մենք պատկերացնենք, որ ինքը սառեցնում է դուրս գալու մտքով եւ սկսում է օրինակ արտադրել միջմարտական բալիստիկ հրթիռներ, ուրեմն ռմբակոծիչներ եւ այլն, կարող է։ Էտեղ է հարցը։ Ինքը այսօր չի կարողանում արտադրի տարական այնպիսի ռազմական, ուրեմն ռազմանյութ, ռազմամթերք, այն ծավալների եւ այն քանակի, որ իրեն պետք է, եւ ինքը ստիպված ընկած է Հյուսիսային Կորեաներից, Կուբաներից, Իրաններից, տարբեր ինչ-որ ծավալների, փոքր բավականի ծավալների սպառազինություններ գնելու, ուրեմն գործով է զբաղված։ Հիմա ինքը ուզում է ասի, որ այն պայմաններում, երբ որ իր ավիացիան, հենց Ռուսաստանում այսօր ավիացիան, որ ամբողջությամբ գրեթե ներկրված է, հա, այդ հատկապես հերահար, ուրեմն ոչ միայն ռազմական, այլ նաև ուղևորափոխադրող ավիացիան, ինքը այսօր ինչ է անում։ Օրենք ընդունեցին հատուկ Դումայում, որ կարելի է ինքնաթիռների մի մասը որպես պահեստամաս օգտագործել, մյուս մասին սարքին վիճակում պահելու համար։ Այդ օրին են հասել։ Հիմա ինքը ուզում է ասի, որ ուրեմն հերահար ռմբակոծիչներ կարող է արտադրել ավելի մեծ ծավալներով, քան նախատեսված է այդ համանախագահ պայմանագրում, թե միջուկային
Ուրեմն հրթիռներ կամ միջուկային ուրեմն մարտագլխիկներ կարող է ավելի մեծ ծավալով արտադրեն։ Էլի հերթական այն, որ ասում է Պոնտ, հա, այս խապկանքը ձևավորելու, ստեղծելու, բայց բավականին զուսպ էր։ Ես ելույթը լսեցի, գիտեք, ինչ է ասում, ասում է, թե ռոպագանդիստական ելույթ էր խոշոր հարցով կարծես տենց։ Բայց ինքը ոչինչ չի ասում։ Իսկ լովը գրած լիներ էլ։ Դեսեք ինչ էր ինքը սպառնում, ասում է, այ եթե մեզ սպառնան, մենք քայլեր կձեռնարկենք։ Այ եթե իրենք մեր դեմ հարցակում գործեն, մենք պատասխան կտանք։ Պարզ է, որ պատասխան կտաս, դրա մասին էլ ինչ մի հայտարելու բան է, հա։ Նախականխոս հայտարարություն։ Այո, միայն այսպես պաշտպանողական եւ այլն, ինքը ասում է, որ Միացյալ Նահանգներ, հետո միջև էլ բան արգոս նախարարը, որ Լինտրեսին իդեպ ով մեր մոտ էր դեսպան, հիմա Միացյալ Նահանգներ։ Գրակն է ընկել, հա, այսօր կանչել են նոտա տալու Լինտրեսին։ Հա, կանչել են նոտա տալու, ինչ է ասում։ Նոտայի բովանդակությունը, ուղղակի ֆանտաստիկայի ժանրից էլ, ինքը ոնց որ Ռուսաստանը ստորագրվում է իր պարտության մեջ։ Ասում է, ձեր ռազմամթերքը եւ սպառազինությունները, որոնք հայտնվել են Ուկրաինայի տարածքում, մենք զգուշացնում ենք, որ դա մեր օրինական թիրախն է։ Ուրեմն ոչ մեկ չի գիտեր, որ դա օրինական թիրախ է։ Պարզ է, որ եթե տվել են Ուկրաինային, ոչ են ասելու հանգար չհամարցապեք մեր, ուրեմն, ասենք հրանոթների վրա կրակել։ Դե ամերիկացիների մասին են մտածում, Lend-Lease-ով են չէ տվել, ի վերջո պիտի վճարեն, չէ, կամ հետ տան։ Lend-Lease-ը ի՞նչ է, կամ օգտագործում ես փչանում ես տալի, կամ էլ չի փչանում, հետ ես տալի։ Այն մոս զուշացում եմ, որ կարող է հետ։ Մի ամիս է այսօրվա ելույթի մասին, թմբկահարում են, պատրաստում։ Հեսա տեսեք, Պուտինը ինչ ելույթ է ունենալու։ Հեսա կտենակ, այո, Բեկում եւ այլն, բոլորը սպասում են, որ հեսա ասելու է միջուկային պատերազմ եմ հայտարարում, չգիտեմ, համատարած մոբիլիզացիա եմ հայտարարում, հեսա մի քանի միլիոնանոց բանակ ենք հավաքելու եւ այլն։ Ոնց չի ասում է, մեր վրա որ հարցակվեք, մենք անպայման կպաշտպանվենք։ Ձեր հրետանին, որ բերել եք Ուկրաինայում, դրել եք մեր վրա կրակում են, մեր համար օրինական թիրախ է, մենք ձեզ զգուշացնում ենք։ Ինքը շատ հստակ ամենաերույթի ամենասկզբում է ասաց, մենք քայլ առ քայլ եւ ռուսերեն ասեմ, այդ բառը շատ լավ է հնչում, ակուրատնը։ Արդյոք այդ ակուրատնը ասված բառը ռազմական գործողությունների ժամանակ, դա ասելով Պուտինը փորձում է արդարացնել հենց այս 1 տարի ձգված պատերազմը, որովհետեւ եթե ձգվում է, ուրեմն պիտի ինչ-որ կերպ հասարակությանը ասես, թե ինչու է 142 միլիոնանոց Ռուսաստանի իդաշնությունը կանգնել, կարծրացել իր մնագծերում եւ չի կարողանում առաջ գնալ։ Արդյոք այդ ակուրատնը հենց այդ արդարացումն է Ռուսաստանի իդաշնության կողմից ցուցադրելու, որ շատ նուրբ ենք տասնյակ հազարներին սպանում, որովհետեւ եթե շատ նուրբ չսպանեն, կմեռնեն 100 հազարներ, սա էր տրամաբանությունը։ Իրականում այդ ակուրատնը բառը ինձ շատ դուր եկավ։ Գիտեք ինչի համար, որովհետեւ դա ցույց է տալիս, որ եթե մենք սերտացնում ենք մեր հարաբերությունները արևմուտքի հետ, նույն այդ ակուրատնը մոտեցումը, որ ինքը հիմա դրսևորում է արևմուտքի հանդեպ, ինքը դրսևորելու է նաև Հայաստանում։ Իդեպ մենք այսօր արդեն տեսնում ենք, մենք մտավախություն ունենք, անկեղծ ասած, որ միչև ուրեմն այս եվրոպացի դիտորդների գալը, ինքը կարող է ինչ-որ սադրանք կազմակերպել Ադրբեջանի հետ։ Բայց հարցը այն է, որ ոչ միայն ինքն է ակուրատնը, Ադրբեջանն էլ առավել քան ակուրատն է, եւ այդ իմաստով հիմա իրենք ավելի շատ մտահոգ են այս լաչինի միջանցքը, որ համատեղ ուժերով փակել են, ոնց են դրա տակից դուրս գալիս, որովհետև մի կոմից դեմքը փրկելու հարց կա, մյուս կոմիցը ճնշումներ են, որ բացեք այդ միջանցքը, ընդ որում ճնշումների սլակը գնալով ավելի է ուղվում բուն հիմնական, ուրեմն պատասխանատուի ուղղությամբ, այսինքն Ռուսաստանի ուղղությամբ, հա։ Եվ այն, որ իրենք ոչ մի սադրանքի չդիմեցին, եւ առավելագույնը ինչին ուրեմն ուժները պատեց, դա գազի խողովակը խցանելն էր, այն էլ տեխնիկական պատճառներով, մենք էլ տեխնիկական պատճառներով Իրանից կարանք առանց ոչ մի խնդրի ուրեմն ապահովել այն գազի ծավալները, որը որ իրենք պակասացրել են, որի չափով պակասացրել են։ Այդ մեկ, եւ երկրորդը շատ հետաքրքիր է, բայց եթե հələ չեղած տեղը, մենք ոչ հապկից ենք դուրս եկել, ոչ մի պայմանագրերից դուրս չենք եկել, հա։ Չենք սառեցրել հապում։ Նույնիսկ չենք էլ սառեցրել, ոչ մի բան չեն կարել, նրանք արդեն ընդամենը այն քայլի համար, որ մենք համարցակվել ենք, հանդգնել ենք ինքներս մեր ինքնապաշտպանությանը ապահովելու, հա, անվտանգություն ավելացնելու համար, ընդամենը 100 անզեն դիտորդ բերել Եվրոմիությունից, որոնց ներկայության արդյունավետությունը ապացուցվել է նախորդ, ուրեմն այդ 40 հոկանոց առաքելության երկամսյա, ուրեմն առաքելության ժամանակ, ուրեմն նույնիսկ դրա համար իրենք փաստորեն որոշել են մեզ պատժեն, բայց վաղ, երբ որ իրենց ուրեմն խաղակարտերը ավարտվեն, ի՞նչ պետք է անեն իրենք։ Այս շատ բան չի մնացել իրենց։ Զենքը պետք է դադարեցնեին մատակարարել, եւ վաղուց արդեն չեն մատակարում։ Մեզ նույնիսկ գումարը վճարել ենք, չեն մատակարում։ Ուզենել չեն կարամ, էլի եմ ասում, զենք չունեն, որ մատակարեն։ Հիմնական լծակները մնացել է էներգետիկ շանտաժը, որ էլի այդքան լարցունավետ չի կարող լինել, որտեղ Հայաստանը կարող է դիվերսիֆիկացնել իր մուտքերը, ոնց որ այսօր Եվրոպան դիվերսիֆիկացրեց, Եվրոպան մեր վիճակում է, այսինքն գազ չունի, ստեղից ընդերից ներկրում է, բայց ի տարբերություն մեզ Իրանի պես հարուստ գազով հարուստ հարևան չունի մեկ, եւ երկրորդը մենք նույնպես ուրեմն հեղուկ գազի, խտացված այդ գազի պաշարներ ավելացնելու հնարավորություն կարող ենք ստեղծել։ Էդ էլ ֆինանսների եւ ժամանակի հարց է, հա, մենք
pașarneri este avelat în umeng, el ce am fost în ramasin, vorite hangart Gazprom Hayastan a scris Hagertal, sabotajanele, meror în knere hahti, ori în ac, meng un eng, meț ambarner, gazi, vor patca în Gazprom Armenia. Ima încă uzite ciuzi, Hayastani, ori în knere, ham patas, ham pet, ke gorzi, încă ce caro asel, este ambarnet, una gaz ce-am talis. Gazprom Armenia nici uzuman nu e pe mahurfuzi. Ce caro ana nici uzuman. Hence vor gadran hasni vor nici uzuman, meng hangar gaz, scseng, benacțiune, tante sunt stan al gaz, ilin hangist care le urenco, vaki. Unezărkel, ha, espes asem. Da, unezărkel. Expropriația e. Irenc, irenc gază, verținumen, irenc mai gorțaraniț, mai matacaroi, zevda, Gazprom, Rusastan. Ok, e te irenc ce îngorțum, apa ove gorțum. Băi, te Gazprom, Rusastan, data lume, mes matacar, mișne, se pet că Gazprom, Rusastan. Cam Gazprom, Hayastan. Aia, aravelie, Gazprom, Hayastan. E men curem, Gazprom, Irani, e pet că am gorțac ceng, vor, e gazi harțe luceng, versiul ce meng, meți pașarne, nu ne cam barat, ce le-am asum, meți pașarne, mes. Bavakan Hedikim, Michev, Meng, Karuana, Kartanen, Diversificatman, Harse, Lucel. Ideb, N, Jotar, Hisun, Milimetra, Noc, Hova, Kasare, vor, Iranic, Hayastan, Jamanakin, Arvele, vor, pete, Meg, Metru, Kesline, vor, Rusastani, Ceșman, Peli, Cegaf. Nu nici da, este Ceșman, vor, Pomperen, Hatug, Denum, Hatceșman, Mețas, Numen, nu nici Aranz, Yerevan, Nipșekin, Gedek, vor, Hima, et Gaz, Himna, Kanu, Denumen, de Electroenergie, Avelațum, Hete, Genum, Iran. Nu nici et ce data resnelu, Paimanov, Tsavalner, Hanavur, Avelațne. El ce am fost vor iete meng Iran iete paiman arunc, vor că ne dec mii șor pah energian datar meng arta drel, et gaz am bucș când mes parman, et lărim mes hericum et gaz. Nu parze, în șor tujer că căvăcearen, că paiman arunc vor bancelni, e ca spun Iran si merge bale cam nere, că hascan am merge. Caric nere. El inci gurtic nere, e vlețac nere, rusasani dași nisunu care ove octa gurțel hestani hara pe ce ne catmam, bați gaz. Orinea care ove arțoc pachel la arsiciana para. Care arțoc ca el metod neri dimel scăl, ce înșel unea grusa asta n-a miliard tată erin, of chiar agin în revoluțiune, eu le țac în arte în Hayastan, nu în chelire în certin scăl, ce înșel ișanul sunerii în aș fi arnelor vor unen agin mart ca în resurs aș hata în ca in vor un zgorțat unen handisa nu. Orice grusa asta n-i dar și nu s-a înhet, mi da arta china raftarea și orgeanul s-a mecher ort ne cazul grusa asta n-i dar și nu sună. E uzenc teci, uzenc talber, te s-a înrie, v-am te s-a înrie, te lerov. Terevas poh capacitatea în Rusia asta nici așa nu Voron care au venit zicel, e vin chiar cum tine care au venit asta. Harcene vor merge chansul nere, pentru că susta în Rusia asta nici în vor mențin că patras vom Kailash Channel, iete merdem tante să cam pateraz mai tarvi, arans vor avea păcări. Eliem cărcanum, menc Hazar mi paiman agreru ne Rusia asta nici, vor își durs chengal, și nați vaguț care au venit durs gal, vor te vine xahtel nere. Paiman agreru, hapkits xas, bazan, hop, hamate, hop, hamate, zorkere, hamate, hazar mi ban. Utin, mena, grazmakan, hamagurtakutyan, paiman agreru nenk. El chem khosum mnasas tntesakan paiman agreru. Dra hamar chen asum, men gaz phagum enk, asmen tekhnikakan patchar e. Balav, yete vaghe voroshen et bolor, uremen antesen bolor paiman agreru, u sksen tntesakan, uremen patjamichosner kiral, asmen tntesakan paterazm. Dra pas chi vor men et bolor paiman agrerets karogh enk durs gal. E vor durs gank arten alemutki het mez vochinch chi khangarum bolor et dashinkner kankel arten alemutki. Ba heta khrvats e artsok alemutki enpes inchpes menk enk qarts. Et harts mez talis en naev mi tari arach yerfor menk asum enk vor zamanakn e tekvel depi alemutk, bats menk tesank te poker sharge nunis depi alemutk arten hnaravutyun tvets mez tesnel vor alemutk voch men shahagrgrvats e, al consensusov evropakan nakhararnere 27 nakharar da hazvadep e linum. Նման Ուկրաինայի դեպքում մենակ հազվադեպ չի լինում, հա, բայց մնացած երկրների դեպքում, երբ որ չկա այսպեսի կոնսենսուս, կոնսոլիդացիա, իրենք միշտ խնդիրներ են ունենում եւ այլ, նույնիսկ Ուկրաինային ասոցիացիան պայմանագրին ժամանակին 13 թվականին վավերացնելու համար, օրինակ Նիդերլանդները վետո են դրել։ Հանրակրվե արեցին ասոցիացիան չի ունենում Ուկրաինայի ասոցիացիումը ձեռք չի տալիս եւ այլ։ Եկա տարիներ տևեց մինչեւ համոզեցին հոլանդացիներին, ինչ որ բաներ զիջեցին դրանց եւ այլ, որ վետոն հանեցին։ Բայց մեր դեպքում կոնսենսուսով որոշեցին, որ դիտորդներ են ուղարկում մի տարածաշրջան, որտեղ դիտորդների կյանքին կարող է վտանգ սպառնալ։ Իդեպ ես ձեզ ասեմ, որտեւ ամեն դեպքում չեմ ասում այդ հատուկ Ադրբեջանը ասենք հարցակվի, որ սպանի, հաստատ չի հանդիպի նման բան, բայց ամեն դեպքում թեժ տարածաշրջան է, կրակոցներ են եւ այլն, բայց իրենք գնացին այդ քայլին, այսինքն առավել քան հետարքրված են։ Տեսեք ինչ ծրագրեր են ֆինանսավորում Եվրոմիությունը այդ 2.7 միլիարդ եվրոյի մեջ, ինչ բաղկացություններ կա։ Սյունիք, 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 հյուսիս հարավ։ Այսինքն իրենց հետաքրքրությունները առավել քան ակնհայտ են, մենք դրա մասին վաղուց խոսել ենք, եւ երբ որ հիմա մենք տեսնում ենք նաեւ դրա արտացոլանքը, ինչ ծրագրեր իրականացվում, երբ որ մենք տեսնում ենք, որ նույնիսկ Իրանը ասում է, որ ինքը հասկանում է եւ դեմ չի եվրոպական դիտորդների առկայությանը, Հայաստանը հասկանում է պատճառները, որով Հայաստանը հրավերել է դիտորդներին,
արդեն լրիվ ակնհայտ է դառնում, որ Ռուսաստանը ընդամենը իր 5-երաշարասյան միջոցով էր այստեղ մեզ համոզում, որ Կուդավիձենիցիս 1 եւ Կամովին ուժնի, երկու ամենակարևորը, որ Եվրոպային դուք պետք չեք, Արևմուտքին դուք պետք չեք, ավել լավ է սուսփուս վերենգնեք տեղներդ, համաձայնվեք, որ ձեր տարածքից ինչքան պետքա կպոկեն կտանք Ադրբեջանին, ինչ շահեր պետքա կտանք Ադրբեջանին, բաննել կխլենք, միջանցկել կխլենք, Արցախի ժողովրդին էլ կճնշենք ինչքան պետքա, որ Ալիևի հետ մեր հարաբերությունները զարգանան ու բարգավաճեն։ Զախարովան այսօր մի հայտարարություն էր արել անդրադառնալով Եվրամիության դիտորդներին, վերջինս ասում է. Ցավոք սա առաջին անգամ չէ, որ արձանագրում են Եվրամիության եւ ամբողջ արևմուտքի ցանկությունը ցանկացած միջոցով ամրապնդելու մեր դաշնակ ամրապնդվելու մեր դաշնակից Հայաստանը։ Այդ փորձերում մենք տեսնում ենք բացառապես աշխարհակրական ենթատեքստ այս նախաձեռնության վերաբերյալ Բաքվի հրապարակայինորեն արտահայտված բացասական գնահատականներն անտեսվում են։ Ինչ է սա։ Ռուսաստանի դաշնությունը արդեն տրամադրել է ամբողջությամբ Բաքվին, որտեղ պիտի վատ տրամադրվեք, մենք էլ ձեր վատ տրամադրությունը օգտագործենք միջազգային հանրությանը ցույց տալու համար, լրիվ ներդաշնակվել են Բաքվում, ասում եմ։ Ես կասեմ, խոստովանությունը, որ իրենց հիմնական դաշնակիցը տարածաշրջանում, այն մենք ինչ որ մենք վաղուց գիտենք, Ադրբեջանն է։ Այն ինչ որ ձևակերպված չի այդ աշճան սերտ պայմանագրային հենքով, ոնց որ Հայաստանի հետ է, ապացուցեցին իրենք, որ թեկուզ ներքին կարգով, թեկուզ միայն այն 44 կետանոց, 40, եթե չեմ սխալ, կարող է 40 լինի կետանոց, անցած տարվա փետրվարի 22-ին կնքացա Ալիևի Պուտինի այդ ռազմավարական համագործակցության հրճակագրի մեջ նշված հրճակագիրը մի մակարդակ ավելի ցածր փաստաթուղթ է, քան ասենք պայմանագրերը, չէ՞, բազայի մասին պայմանագրեր, համագործակցության մասին պայմանագրեր եւ այլն։ Հələ այդ հրճակագրից հետո էլ իրանք կնքեցին, հիշում եք, տեղեկությունների փոխանակման, գաղտնի տեղեկությունների, հա, այսինքն հատուկ ծառայությունները իրանք համագործակցելու են, որ ասենք Ադրբեջանի սպառնացող ինչ որ հարցերում տեղեկությունները տրամադրելու են Ադրբեջանը, իսկ Հայաստանից տեղեկությունները սիրուն հավաքելու են, ոնց որ որտեղ մենք իրենց ռազմավարական դաշնակիցն ենք եւ բաց ենք լրիվ իրենց աչքերը, ինչ տեղեկություն ասես հավաքում են եւ պաշտոնական եւ ոչ պաշտոնական խողովակներով, ոչ պաշտոնականներ, որ այս 5-րդ շարասյունն է, ագենտուրան ցանցն է, հավաքում են, տրամադրում են Ադրբեջանին։ Բնականաբար, եթե իրենք նույնիսկ այդ հարցերում, դիվանագիտական հարցերում են ասում, դե դուք ո՞նց եք համարձակվել Ադրբեջանի կարծիքը չհարցնելով եվրոպացի դիտորդներ բերել, հենա խոստովանում են, որ իրենց համար Ադրբեջանի շահերն ու Ադրբեջանի տեսակետն է ավելի կարևոր, քան թե մեր շահերը։ Այդ դուք բերեիք, այդ դիտորդ չէ, դուք պետքա զինվորներ տեղադրեիք այնտեղ, ըստ ձեր պայմանագրային պարտավորությունների, երբ որ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա։ Մեր իշխանությունները դիմեցին ձեզ, այո, դիմեցին։ Ինչ ասացիք դուք, ոչ մի չասացիք, ձգեցիք, ասացիք դե դնել լիմինատ, դելիմիտա ծա պետք է լինի, իսկ եվրոպացիները ասում են ի՞նչ դելիմիտացիա։ Հա, դելիմիտացիան կարևոր է, բայց սահմանման գիծը կա՞։ Այո, ասում են, բայց օկուպացված է, այս տարածքները հայկական տարածքներ են, Ադրբեջանը օկուպացրել է, եւ դա ոչ միայն ասում են, այլ պահանջում են Ադրբեջանից ետ քաշեն այդ ձորքերը։ Այսինքն Ադրբեջանին փաստացի ագրեսոր են ճանաչել, իսկ իրանք առանց ագրեսոր ճանաչելու, առանց օկուպացիա ճանաչելու, ասում են, դե լավ, հիմա մենք էլ դիտորդներ բերենք, դու դիտորդական առաքելություն չի հապկը, որ դիտորդներ բերես։ Այ Եվրոմիությունը մեր հետ չունի ռազմական պայմանագրի դրաման դիտորդները ուղարկում։ Դա դիտորդական առաքելությունը հապկը։ Ավելի վատ, հա, նույնիսկ դա էլ չի, այս նոր ինչ որ դիտորդական ֆունկցիաներ գոնե մոտները առաջացավ, բայց պետք չի, որ մենք դրան հագուրտ տանք իրենց այդ ցանկությունները։ Պարոն Խուշուզյան, այն, որ 100 դիտորդները այստեղ են եւ Ռուսաստանի Դաշնությունը դա ցանր է տանում, փաստ է, այն, որ Մարիա Զախարովան գուցե իր խոսքի մեջ անկեղծ է, որ այո, Եվրամիությունը ամրապնդվում է Հարավային Կովկասում եւ այդ թվում նաեւ ամրապնդվում է Հայաստանի միջոցով, չեն կարող դրան չհավատալ, որովհետեւ յուրաքանչյուր ներկայություն, անգամ դիտորդական, այո, այս կամ այն ուժային կենտրոնի ներկայությունն է տարածաշրջանում։ Եվ արդյոք սա արդեն կանխորոշում է, եզրագծում է տարածաշրջանի դիմագիծը, սևի ու սպիտակի բաժանելով կամ սևի ու սպիտակի ճամբարներում թողնելով Ադրբեջանը եւ Հայաստանը, թե նման բան դեռևս չեն կարող դիտարկել, հաշվի առնելով նաեւ Եվրոպայի առանձին համագործակցությունը երկկողմանի Ադրբեջանի հետ։ Ինչ որ տեղով ամեն դեպքում այս աշխարհակահաղական փոփոխություններից հետո սահմանագիծ պիտի անցնի, չէ՞, եւ այդ սահմանագիծը բոլորի համար քարտեզի վրա պիտի տեսանելի լինի։ Հիմա ձեր դիտարկմամբ Ադրբեջանը մնալու է Արևելյան ճամբարում, հաշվի առնելով կապը ավտորիտար Թուրքիայի եւ ավտորիտար Ռուսաստանի հետ, թե ամեն դեպքում Եվրոպան անելու է առավելագույնը տարածաշրջանն ամբողջությամբ, կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները անելու են ամբողջությամբ տարածաշրջանը ստանալու։ Եթե Ադրբեջանը մնալու լիներ արևելքի ճամբարում, այսինքն ռուսական ավտոկրատների ճամբարում, մենք դա կտեսնենք, որտեղ օրինակ
Եթե Միրզոյանը չի գնում Մոսկվա բանակցությունների, միջնորդությունը ռուսական ըստեյության մերժում է, ասելով, որ մի ոպե, դուք հլը միատ ձեր պարտականությունները կատարեք, Լաչինում, նոր այն ժամանակ կտենանք ինչ ենք անում։ Իսկ Ադրբեջանը ասում է, չէ, ես գալիս եմ, եւ գնում եմ։ Բայց երբ որ արևմուտքի միջնորդությունն է լինում, մենք Մյունխենում տեսանք, չէ, այդ հանդիպումները, երկուսն էլ գնում են, նշանակում Ադրբեջանը ամեն դեպքում այդքան էլ ընդեղ չի։ Ինքը ցույց է տալիս, որ իրան ձեռ է տալիս ռուսական դաշնակցությունը, հա, Ռուսաստանի հետ, որտեղ Ռուսաստանի հետ են այդ սպեց օպերացիաները անում Արցախում, Լաչինում, Հայաստանի դեմ, բայց ինքը նաև հասկանում է, որ իրան մեծ վտանգ է սպառնում, եթե ինքը ամբողջությամբ եւ անվերապահորեն կողմնորոշվի դեպի Ռուսաստան, որտեղ ինքը միջև հիմա անընդհատ ցույց է տվել արևմուտքին, որ ինքն է արևմուտքի դաշնակից այստեղ, որ ինքն է ռուսական զորքերին դուրս հանելու պահանջողը, որ ինքն է ռուսական շահերին հարվածողը, եւ հիմա երբ որ Ռուսաստանը իր վրա է հղում անում, ասում է, այ տեսեք, ձեր եվրոպական դիտորդներին Բաքուն դեմ է, Ալիևը բավականին բարդ վիճակում է հայտնվել, եւ ինքը ուզի թե չուզի բալանսավորելու համար պետք է Եվրոմիության հետ շարունակի եւ Միացյալ Նահանգների շարունակի Արցախյան բանակցությունները եւ հայ-թուրքական, հայ-ադրբեջանական կարգավորման բանակցությունները պահպանել։ Իսկ դա նշանակում է, որ այդ սև սպիտակի պահը չի լինելու, եւ մեզ այդքան էլ ձեր չի տալիս սև սպիտակի պահը, որտեղ սև սպիտակի պահը նաեւ լարում է սահմանին, նաեւ ռիսկեր է պարունակում։ Մեզ պետք է, որ Ադրբեջանն էլ լինի եվրոպական եւ արևմտյան ազդեցության տակ, եւ եթե իրան կանչում են, ասում են, «Ես ինչ ես անում ստեղ», ինքը զսպվի։ Եթե իրան կանչում են, ասում են, «Դու սենց բաներ ես խոստացել, ինչի՞ չես իրականացնում», այդ թվում օրինակ Արցախի իշխանությունների հետ բանակցությունը, ինքը ստիպած ասի, միակ պատճառը, որ ինքը ունենա, ասի, «Դե, այնտեղ ռուս օլիգարխ կա մի հատ, այ այդ ռուս օլիգարխի հետ ես պատրաստ չեմ», թե չէ, Արցախի իշխանությունների հետ պատրաստ եմ, ոնց որ Մյունխենում հայտարարեց։ Մեզ մնում է միայն ապահովել, որ Արայք Հարությունյանը, որպես երկրի ղեկավար, բանակցի հետ, այդ մեկ և երկրորդ ամենակարևորը, դա տեղի ունենա միջազգային թափանցիկության ապահովման ներքո, այսինքն միջազգային որևէ ֆորմատում։ Դե, ինչի մասին է մերժում է Ալիևը։ Դե, մերժում է, մի օր էլ կհամաձայնվի։ Դառնանք արդեն Լեռնային Ղարաբաղին, շատ լավ մտաբերեցի կենփաստը, որ այո, գուցե երկրի ինտերվալ ղեկավարը պիտի բանակցի Ստեփան Անկերտի անունից, արդեն թվական ժամանակ է Ստեփան Անկերտում ներքաղաքական ինտրիգներ են հյուսվում եւ դեռ պարզ չէ, թե ինչ է տեղի ունենալու այսօր արդեն։ Գլխավոր դատախազը Արցախի պաշտոնապես հայտարարել էր, որ այո, իրեն արվել է առաջարկ, ըստ որոշ լրատվամիջոցների, արվել է առաջարկ դառնալ պետնախարար։ Ինչ է փոփոխվել վերջին մոսկովյան հանդիպումներից հետո, որովհետև դրանից առաջ բոլորը վստահ էին, որ իրականում հենց Մոսկվան է նշանակել Ռուբեն Վարդանյանին դրա մասին եւ իր Համալիև ներխոսում եւ Հայաստանում էին շատ շատերը խոսում։ Բայց ստացվում է, որ գուցե սա Ռուբեն Վարդանյանի անձնական նախաձեռնողականություններ ծառայություններ առաջարկել այս կամ այն աշխարհակայական կենտրոնին եւ դեպ փաստորեն չհաջողեց եւ որոշում կա։ Ուրեմն ես բացառում եմ, որ բացառապես Ռուբեն Վարդանյանի անձնական նախաձեռնությունը դա լիներ։ Ես միշտ ասել եմ եւ հիմա էլ վստահ եմ, որ այս կամ այն ձևով, այս կամ այն ձևաչափով Ռուսաստանի այս կամ այն աշտարակ, այսպես ասենք, իր թիկունքին կանգնած եղել է։ Ինքը չէր կարող հրաժարվել Ռուսաստանի քաղաքացիությունից, ինքը չէր կարող այդքան հեշտ գալ մտնել ռուսական ազդեցության գոտի, որտեղ ռուս խաղապաններ են կանգնած եւ ռուս կոմենդանտ է, հա, ռազմական, գնար դառնար այդտեղ պետնախարար առանց Ռուսաստանի, ուրեմն, համաձայնության, հա, այդ մեկ։ Երկրորդը, ինքը ունի բավական լուրջ խնդիրներ Ռուսաստանում, որտեղ իր մեծ կապիտալներ հիմա այսպես մազից են կախված, որ իր ձեռքից կարող են խլել։ Եվ ինքը ունի բնականաբար շահագրգռություններ, որոշակի ծառայություններ մատուցելու։ Ուրիշ հարց է, որ Ադրբեջանի հետ ամեն դեպքում այդ հարցը չի կարողացել Ռուսաստանը լուծի, որտեղ Ադրբեջանի այդ պատրվակը պետք էր, որևէ պատրվակ պետք էր Ադրբեջանի Արցախի հետ չշփվելու, չբանակցելու, եւ ինքը հազիվ այսպես կարչեց այդ պատրվակից։ Հարմար առիթ դարձավ։ Այո, հարմար առիթ դարձավ, եւ ինքը չի ուզում բաց թողել, որտեղ ինքը եթե բաց թողեց, այդ նշանակում այդ ամբողջ ինչ որ արևմուտքին լոլոները կարդում են, սուտ է։ Իսկ հիմա ինքը, եթե օրինակ Ռուբեն Վարդանյանը, օրինակ դուրս գա, հա, պաշտոնազրկվի եւ այլն, վերադառնա Հայաստան կամ չգիտեմ ուր գնա, ինքը արևմուտքին ասելու տեսակ, ես ասում եմ, չէ, օլիգարխ է, ռուս օլիգարխ է, հասա նրան, նաեւ Լաչինի այդ փակելու արդարացումը իր բանկանի, որ թեկուզ այդ գնով հասա նրան, որ ինքը դուրս եկա, բայց դրանից հետո բնականաբար արդեն ուզի չուզի պետք է Լաչինի միջանց կբացի, որտեղ ինչ պետք է ասի։ Հիմա ասում է, բաներ ենք տեղ ունենալու։ Նման զարգացում հավանական համարում եք, որ տեղի ունենա Արցախում։ Այո, շատ հավանական է, որ Ռուբեն Վարդանյանը ընդեղից, ну, վաղուց էր այդ խոսակցությունները դեպ գնում։ Այնտեղ առանց այդ Արցախում դժգոհություն կարահագին, եւ երբ որ արդեն սկսեցին այնտեղ մտաբերել, որ Ռուբեն Վարդանյանը այնպես չի, որ ամբողջությամբ վայելում է ռուսական հիմնական իշխանական այս թևերի հովանավորությունը, որ չի կարողանում նույնիսկ Լաչինի հարցը լուծել, իսկ պարզ է, որ ռուսները ադրբեջանցիների հետ են համատեղել փակել,
Այն ժամանակ ասացին մի ոպե, բա եթե դու չես կարողանում այդ լուծել, բա եկել էր մեզ, ես իմի չեքյատները էր պատնում, ես կարամանեմ են, կարամանեմ, էլ ինչներիս ես պետ դու։ Եվ այստեղ հարցը առաջանում, որ իրեն փոխարին են, այո։ Եվ ամենավերջում ամփոփենք, պարոն Խուշուդյան, որքանով է Հայաստանը, որքանով են Հայաստանին թույլ տալու կամ թույլ են տալիս արդյոք առհասարակ ներգրավվել արցախյան ներքաղաքական պրոցեսներին, թե Հայաստանը խոշոր հաշվով այլևս որևէ լծակ չունի այնտեղ եղանակ փոխելու, որտեղ մենք հիշում ենք, որ նախկին իշխանությունների ժամանակ այդ լծակները կային, դրանք շատ հստակ էին, ժամանակակից ժամանակ շատ կոշտ էին, եթե ոչ այնքան Սերժ Սարգսյանի ժամանակ, ապա Ռոբերտ Քոչյանի ժամանակ, դրանք շատ հորոզանական վերևից ներքև իջնում էին։ Արդյոք Հայաստանը այլևս չունի անգամ շոշափելու և որոշակի դասավորվածություն փոխելու Արցախում հնարավորություն։ Ունի, որովհետև նոյեմբերի 9-ի պայմանագրի հայտարարության, որով ըստ էության հիմա կարգավորվում են այդ հարաբերությունները երեք կողմերի միջև, Ռուսաստանի, Ադրբեջանի, Հայաստանի և նաև Արցախի իշխանությունների մասամբ, Հայաստանը կողմ է։ Եվ պատահական չի, որ բանակցությունները, երբ որ ընթանում են, հիմա Մյունխենում, որ նստած են, տեսակ Բլինկենը, Ալիևը, Փաշինյանը, այնտեղ քննարկվել է նաև Արցախի հարցը, ինչի են Հայաստանի հետ քննարկում, եթե Հայաստանը այնտեղ ոչինչ անելիք չունի և լծակ չունի։ Հենց այն, որ քննարկում են Հայաստանի հետ, արդեն լծակ է, հասկանում եք, և այն, որ ճանաչում է Արևմուտքը նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, հայտարարությունը, և տարբեր փաստաթղթերում եվրոպական, և Եվրոպապարլամենտի բանաձևերում, և ռեփորտում Անվտանգային և Պաշտպանական Քաղաքականության 22 թվականի, այնտեղ նշված է, որ Ադրբեջանը խախտում է այդ համաձայնագիրը, այսինքն ճանաչում են այդ համաձայնության լեգիտիմությունը որպես այսօրվա գործող, դեֆակտո գործող փաստաթուղթ։ Ամեն դեպքում, չնայած դա մակում գրանցված չի, ոնց է, ես հասկանում եմ, եւ նաեւ խաղապահները չունեն մանդատ, բայց ամեն դեպքում, եթե այդ լեգիտիմությունը հաղորդվում է այդ փաստաթղթին, կարևոր է այդ փաստաթուղթը չի հակասում նախկինում Արցախի կարգավիճակի հարցին վերաբերող ուրեմն համաձայնագրերին, որ մի քանիսը գիտեք, հա, մադրիդյան սկզբունքներ եւ այլն, Մոսկվա կա, ուրեմն Ակվիլա, հա, Մայնդորֆ եւ այլն, այդ ամբողջում ընդ որում Էգիդան եղել է երեք գետերությունների Էգիդայի ներքո այդ ամենը կնքվել։ Չի հակասում, այսինքն դրանք կարող են վերակենդանացվել եւ պատահական չի ու եւ շատ լավ է մեր համար, որ Մինսկի խմբի մասին նորից սկսել են վերարտարձել եւ Միացյալ Նահանգներում եւ Եվրոմիությունում, եւ ելի նույն Եվրոպական փաստաթղթերը parlamenti եւ այդ report-ը ելի հղում եմ անում փետրվարի 18-ին, որ ընդունվեցին։ Այնտեղ ելի գրված է Մինսկի խմբի մասին եւ այն սկզբունքների մասին, երեք հիմնական սկզբունքների, որով լուծվելու է Արցախի հարցը, այսինքն շրջանակը գծված է եւ ինքնորոշման հարցը որպես Հելսինկիան նաեւ եզրափակիչ ակտի դրույթներից մեկ ֆիքսված է, որ այտենց պետի լուծեք խնդիրը, ուրիշ ձև չունենք։ Պարոն Խուշուդյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք մեր տաղավար, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուդյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վարկյան։ Պատմական իրադարձությունները տեղի են ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ և անաչառ։ Ինչն է կարևոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ, ինչու է դա կարևոր ինձ համար, ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով որ Վալերա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերի իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ եւ առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին՝ միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Ով է ճոճում Արցախին ավակ։ Որ կողմն է նպատակադրվել խարխլել առանց այդ էլ պատերազմից հետո ավելի խարխլված Արցախի պետականությունը, որ կողմի շահերն են սպասարկում այս կամ այն քաղաքական թիմերը առանձին եւ այդ թիմերի առանձին քաղաքական գործիչներն ու առանձին խմբերը։ Սա հարց է, ինտրիգային հարց է։ Այս լայն պարագայում, երբ Արցախը գտնվում է ավելի քան երկամսյա բլոկադայի մեջ ու Արցախի մեր հայրենակիցները սնունդը ստանում են կտրոններով, ինչդեռ որոշ պաշտոնյաներ անխոչն դոտ դուրս ու ներս են անում, կոչանում արցախցիներին պինդ մնալ, մի ժամանակ կառնվելով իրենց իսկ կողմից եփած չիլան, որը որևէ մեկնուտել չի ցանկանում, հաշվի առնելով որ այդ չիլան տոքսիկ է։
Ինչպես է հնարավոր այս իրավիճակում մերժել միասնականությունն ու պայքարել իշխանության համար։ Մի Գյումրու չափ բնակչություն ունեցող Արցախն այս ինչ արժեք համ ու հոտ ունի, այդ իշխանությունն ինչ համ ու հոտ ունի, այդ իշխանությունն ինչ արժեք ունի, որ դրա համար կռիվ են տալիս ոչ միայն Արցախի ներսում, այլև Արցախից դուրս, Մոսկվաներում ու Բաքուներում։ Յուրաքանչյուր ռացիոնալ մտածող մարդու համար պիտի որ ահագին վախենալու լիներ Արցախում այս պահին որևէ բարձր պաշտոն ստանձնելը, հաշվի առնելով երկրի ծայրաստիճան վարդագույն վիճակը, սակայն փաստորեն ոմանց համար այս աղետը հնարավորություն է, խնջույք ժանտախտի ժամանակ, շանս ստանալ ավելին, քան կարող էին առհասարակ երազել։ Այս ներքաղաքական ինտրիգներից ազնիվ լինենք չեն տուժում փող ու իշխանություն ունեցողները, այլ տուժում են հասարակ հայերը, մարդիկ, որոնք ծայրը ծայրին անգամ չեն հասցնում, այլ որոշ դեպքերում գայության կռիվ տալիս։ Հազարավոր մարդիկ կորցրել են աշխատանքը, թեպետ աշխատանք ունենալու ու աշխատավարձը ստանալուց հետո էլ դեռ պարզ չի, թե այդ գումարը որտեղ ու ինչպես պետք է իրացնեին։ Իսկ մինչ այդ Ստեփանակերտի բարձր կաբինետներում որոշում են, թե որ նախարին ով պիտի նշանակի, որ գերատեսչությունում ինչ վլաստ պիտի ձևավորվի, ով և ում դեմ կամ ում կողմ պիտի տրամադրվի։ Փոթորիկ բաժակի մեջ տևական ժամանակի արդեն շրջանառվում է թեմա, որ շատ շուտով Ռուբեն Վարդանյանը հեռացվելու է զբաղեցված պաշտոնից։ Նրա փոխարեն, ըստ որոշ հասարակական քաղաքական գործիչների, տրամադրված են նշանակել Արցախի գլխավոր դատախազին։ Ամեն մի թիմ իր հերթին գաղտնի ու փակ հանդիպումներ է անցկացնում, կոնսոլիդացնում բոլոր ռեսուրսները, որոշ պաշտոնյաներ նոր թիմեր են հավաքում, պատրաստվելով քաղաքական պայքարի։ Ուսա Ռուսաստանի կողմի գործ ռեգիոնի վերածված Գորշ ռեգիոնի վերածված Արցախում, որը գտնում է պայթյունավետան Կարաֆային Կովկասում, որն էլ այս պահին գտնում է աշխարհակահաղական տարբեր կենտրոնների առաջակատման կիզակետում, որն էլ գլոբալ իմաստով արդեն պատրաստում են միջուկային սպառազինությունների իրենց գլոբալ պետությունները գլոբալ առաջակատման գնալու համար։ Թե որտեղ է թաղված ռացիոնալությունն ու ադեկվատությունը, սառնասրտությունն ու սթափությունը, միասնականությունն ու փոխըմբռնումը երևի գիտեն միայն այդ ամենը թաղողները, նրանք էլ ենթադրաբար ծվարած են տարբեր ճանաչված պետությունների մայրաքաղաքներում, եւ այստեղ է, որ ռումբերը եւ այնտեղ, որտեղ ռումբերը չեն հասնում, պայթյուններ չեն լինում, սով ու աղետել չկա, ամեն դեպքում իրենք տեղում չեն։ Որքանով է առհասարակ ներարցախյան այս քաղաքական քաոսին իր շակերտավոր նպաստը բերել Ադրբեջանն ու անձամբ Ալիևը, քննարկելու եմ ադրբեջանագետ պատմական գիտությունների թեկնածու Տաթևիկ Հայրապետյանի հետ վարկյաններից, մնացեք մեր եթերում։ Ավելացնում ենք ինտերնետի արագությունը։ Ավելացնում ենք ալիքների քանակը։ Ավելացնում ենք ռոպեները եւ շարժական ինտերնետը դարձնում ենք անսահմանափակ։ Ավելի արագ ինտերնետ տանը, ավելի շատ հեռուստալիքներ եւ Bifri Unlimited նոր կոմբո եւ կոսմոպաթեթներում։ Team Telecom Armenia, միացիր նորին, միացիր թիմին։ Մենք աշխատում ենք 12 ժամյա ռեժիմով։ Մինչ վերջին զարգացումներին անդրադառնալը, չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին եւ դրա համար անհրաժեշտ է պարզապես հետեւել մեզ։ Մեր ձայնը ավելի լսելի դարձնել՝ տրամադրելով 1 պարկյան, բաժանորդագրվելով եւ հավանելով առաջինի YouTube-յան ալիքը, միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին։ Միասին պայքարենք ճշտամական կեղծ նարատիվների դեմ։Տաղորում է ադրբեջանագետ պատմական գիտությունների թեկնածու Տաթևիկ Հայրապետյանը, շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք։ Կխնդրեի, որ նախ եւ առաջ փորձենք ամփոփել Մյունխենյան հանդիպումը Բլինքենի հետ, հետո կանցնենք նաեւ պանելին։ Շատ էին քննարկումները, ասվում էր, որ տեսեք, Բլինքենը այնտեղ հայ-հայ ցեցի է ենթարկել Ալիևին, փորձել է համոզել, որ ինքը կառուցողական պիտի լինի եւ այլն, բայց պաների ժամանակ արդեն լրիվ այլ պատկեր ստեղծվեց։ Առհասարակ, որքանով էր կարևոր Մյունխենում այս երկկողմ հանդիպումը Բլինքենի գլխավորությամբ եւ ինչ է սա նշանակում, որ Մոսկվան կորցնում է նախաձեռնողականությունը եւ Վաշինգտոնն է վերցնում տրեկը։
Գիտեք, մենք խոսում ենք միջնորդների մասին, բայց կուզում մի քանի բառով նաև մեզ անդրադառնալ։ Իրականում մենք ենք կորցնում շատ բան, կլինի դա մոսկովյան հարթակում, թե վաշինգտոնյան հարթակում, թե բրյուսելյան հարթակում, որովհետև պանելային քննարկումը ընդամենը արտացոլումն էր այն ամենի, ինչ ընթանում է կուլիսների հետևում։ Դա նշանակում է, որ Հայաստանը գնում է բանակցությունների առանց նորմալ օրակարգերի, գնում է այն տրամաբանությամբ, հասկանալով, որ Ադրբեջանը անընդհատ մերժում է Հայաստանի առաջկաշաստրույթները, ու հարց է առաջանում, ինչ խաղաղության պայմանագրի մասին է խոսքը, երբ Ալիևը նստում ու ասում է, որ դու կապիտուլացիա եք ստորագրել։ Այսինքն Ալիևի տրամաբանության 1/3 կապիտուլացիան ենք ստորագրում եւ մենք էլ ականջները կախ, բերաններս փակ, ասում ենք դե բանակցենք, հասկանանք, դա արդարացնելով, որ իբրև զիջումները կանխում են ագրեսիան, արդյոք դրանք կանխեցին 22 թվականի ագրեսիան, արդյոք Արցախի հարցում ինքնորոշման իրավունքից հրաժարումը կանխեց, որ Լաչինի միջանցքում այս իրավիճակը ստեղծվի, պատասխանները ոչ են։ Այսինքն դա նշանակում է, որ մեր քաղաքականությունը արդարացված չէ, Հայաստանը լուրջ խնդիր ունի մի հատ վերանայելու, հասկանալու, ինչ տեսլական ունի խաղաղության, ինչպես է գնում բանակցությունների, ինչ խնդիրներ է, որոնց հարցնում զիջման չի գնալու, ոչ թե անընդհատ ադրբեջանական օրակարգերի արձագանքի։ Դրա համար Ալիևը այդ իրավիճակում ավելի լավ դիրքերից է դուրս գալիսի, որը մեզ համար շատ խնդրահարույց է։ Ասել է, թե իրապես այն, ինչ որ մենք լսեցինք պանելում, կարելի էր ենթադրել, որ դրա խորքային քննարկումները հենց այդ թեմաների խորքային քննարկումներն էլ Բլինքենի հանդիպմանն են եղել։ Տեսեք, հրապարակային հայտարարությունների վրա եկեք հենվենք, հրապարակայինորեն կառավարությունը ասել էր, որ խոսք է գնում խաղաղության պայմանագրի գործընթացի, ինչպես նաև դեմարկացիայի, դելիմիտացիա եւ պրահյան գործընթացի շրջանակներում։ Երբ Ալիևը դուրս եկավ բանակցություններից, ու կհիշեք, մինչ այդ հայկական կողմն ասել էր, որ Լեռնային Ղարաբաղ դրույթը մտնելու է բանակցությունների մեջ, դուրս եկավ հայտարարել, Լեռնային Ղարաբաղ դրույթը չի մտնելու բանակցությունների մեջ, բայց տեսեք ինչ խորամանկորեն դա արեց, ասես չի մտնելու, մենք մենք գործընթացները չեք կարող կապել իրար հետ, բայց մենք առաջարկել ենք անցակից անցակետեր եւ Սյունիքում եւ Լաչինում։ Շատ կներես, եթե գործընթացը չենք կապում, ինչու եք դուք փորձում այս հարցում այդ գործընթացները կապել։ Կամ եթե դուք հրաժարվում եք նոյեմբերի 9-ի հայտարարությունից, ըստ էության դա է ստացվում, եթե դուք չեք բացում Լաչինի միջանցքը, չեք անում դրանով ստանդարտ պարտարություններ, ու մենք էլ կարող ենք ասել, որ ձեզ ոչ մի միջանցք չենք, այսինքն ոչ մի ճանապարհ կներեք բարձ համար, ոչ մի ճանապարհ Սյունիքով պարտավոր չենք տրամադրել։ Իսկ ինչու հայկական կողմը չի օգտագործում իր ձեռքում եղած լծակները, ինչու է Հայաստանը սպասում, որ հորինվի չակերտավոր արևմտյան Ադրբեջանի, թե որ մի հատ էլ նրանք համարձակություն ունենան Նիկոլ Փաշինյանի փետրվարի 20-ին Արցախի շարժման 35-ամյակի արդիվ հայտարարությամբ հանդես գան, որ ապահովեք մեր վերադարձը։ Առաջիկայում Սումգայիթի ջարդերի տարելիցն է, մինչ այդ Բաքվի ջարդերի տարելիցն է, ինչու հայկական կողմը որևէ բան չի խոսում։ Ասա ինչի մասին է խոսում, որ մերոնք չունեն բավար կարողություններ եւ գիտելիքներ այդ բոլոր թեզերը օրակարգերը ձևավորելու, դանդաղ կոտ են, թե չեն ուզում պարզապես, որտեվ այստեղ իրապես խնդիր է առաջանում։ Նրանք պրոակտիվ քաղաքականություն են որոնք, մենք պասիվ քաղաքականություն ենք։ Մենք արձագանքով դերում ենք լավագույն դեպքում, շատ հաճախ նույնիսկ ունակել չենք։ Որովհետև դուք ցիագը ինչ ունի ռեսուրս, ես չեմ պատկերացնում, ինչպես կարելի արձագանքով դերում լինի։ Ես չեմ կարծում, որ 30 հոգի, որ ԱԳՆ-ն ունեն ավել աշխատող կհասցնի արձագանքի, ու ես ասեմ, սա հետ է կապված։ Դա թվականը չի, խնդիրը այն է, թե ինչ քաղաքական պատվեր է իջեցվում։ Երբ որ Ալիևը մեղադրում էր, ասում էր, գիտեք, հայ ժողովուրդը համակերպվել է պարտության հետ, որովհետև դու Փաշինյան երկրորդ անգամ ես ընտրվել։ Բայց եկեք կընդունենք, Փաշինյան ընտրվել է այն ծրագրով, ըստ որի ինքը պարտավորվել է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը սպասարկել եւ պաշտպանել։ Իսկ հիմա ինչ է անում Փաշինյանը։ Գնում լսում է, թե ինչպես է Ադրբեջանն ասում, որ նրանք իմ քաղաքացիներն են եւ ես եմ որոշելու իրենց ճակատագիրը։ Չէ՞ որ ուզում եմ ասեմ, եթե ժողովրդավարության մասին էր, չէ՞ խոսում Փաշինյանը բոլորն էլ Հայաստանում, տենց ուրախանում են, լավ էր անում, որ խոսում են, լավ էր անում, որ արձանագրում էր, բայց արդյոք դա ազնիվ է եղել իր ընտրողների հետ։ Կառավարության հնգամյա ծրագիր է հաստատվել, թող բացեն կարդան։ Առավոտից երեկո կառավարության նիստում ասում են, մենք պատրաստ ենք ծանր պատասխանատվություն ստանձնել։ Կներեք, եղբայրներ եւ քույրեր, մի հատ կարդացեք դուք ինչի շուրջ եք պատասխանատվություն ստանձնել։ Այստեղ բան չի, էլի խաղալիք չի, տունտունիկ չի, պետության կառավարում եք ստանձնել, պետության ճակատագրի որոշում եք ստանձնել։ Բացեք, կարդացեք, դուք եք գրել, ես չեմ գրել, դուք եք դրա տակ մտել, դուք մտել եք այդ ծրագրի տակ, դա իրականացնելու խոստում եք տվել։ Որքանով է
որքանով է վտանգավոր գոնե այն թեզը, որ նրանք ձևավորել են ինչ-որ համային կարևմեծ Ադրբեջանի և ինչ-որ անգամ պատասխանատու են նշանակել այդ կառույցում, խոսում են արդեն և Սյունիք վերադառնալու և Երևան բնակչություն վերադարձնելու մասին, արդյոք նրանք կարող ենք վերաբերվել և դիտարկել որ զուտ պրոպագանդիստական երանգի ներքո, թե սրա տակ հաշվեռնելով նաև իր ծննդյան ժամանակ այդ հայտնի ելույթը, որտեղ ինքը բարձրաձայնել էր դրա մասին, Ալիևի մասին է խոսքը, թե սա իրականում ինչ-որ ճանապարհային քարտեզ է, որին իրապես, ինչպես Զանգեզուրյան միջանցքի այսպես կոչված ճակերտը, որ սրան ևս պետք է հստակ արձագանքել և քաղաքական քայլեր։ Տեսեք, Ադրբեջանը շատ կանխատեսելի պետություն է, չկար որևէ թեզ, որ օրինակ Ալիևը բարձրաձայնեց բանել այն քննարկման ժամանակ և մինչ այդ չի բարձրաձայնել, չի խոսել կամ քարոշչադաշտում տեղ չի գտել։ Շատ հստակ կարելի ասել, թե հաջորդ քայլերը Ալիևի որոնք են լինելու։ Օրինակ ես կարող եմ նույնիսկ կանխատեսում անել, քանի որ Երևանից դաշտում տեսա, որ գնացել էին Բաքվում Սումգայիթում իբրև հայկական ընտանիքներ էին գտել, նկարահանել էին, նրանք էլ կոչ էին անում Արցախի հայերին, որ մի դիմադրեք, այստեղ լավ է մեր նախագահ, լավ այնքան զավեշտալի տեսանյութ հրճակ պատկերացնի։ Այսինքն արդեն ես կարող եմ ասել, որ արդեն այդ թեզն են առաջմղում, որ շատ հնարավոր է մենք հայերին հարգում ենք, նույնիսկ են կինը ասում էր, գիտեք, իսկ թագուհուպես են այս երկրում վերաբերում, ուղղակի ֆանտաստիկայի ժանրի տեսանյութ է, բայց արդեն հասկանալի է ուր է գնալու գիծը, և դրա համար ես ասում, ինչի մենք մեր փաստերը չենք օգտագործում։ Օրինակ, եթե ինձ հարցնեք, որպեսզի չստացվի զուտ քննադատություն, կարելի է խոսել Ադրբեջանի բռնի քաղաքականության հետևանքով խորհրդային շրջանում Արցախից հեռացած հայերի մասին։ Իսկ ով ասաց, որ Ֆիզուլին միշտ ադրբեջանաբնակ է եղել կամ ակնա։ Ինչու՞ մենակ Արցախից, Ադրբեջանի ամբողջ տարածքից, Բաքվից, մնացած բոլոր տեղերից։ Ես հենց դա եմ ասում, այսինքն եթե վերցնենք փուլարփուլ, թող Հայաստանը խոսի Բաքվից, Սումգայիթից, Կիրովաբադից հեռացածների մասին, Արցախի իշխանությունները թող խոսեն Արցախյան սփյուռքի մասին, որոնք հեռացել են Ադրբեջան դիսկրիմինացիոն քաղաքականության հետևանքով, վիճակագրական տվյալներ կան, թող հետազոտական պատվերներ իշտացնեն գիտությունների ազգային ակադեմիայի, պատմության ինստիտուտի եւ այլն։ Անցկացնում փաստականների հետ, դե ինչի՞ է, նշանակ հաստատ, ինչի՞ են մարդը համար անցկացնում այն բանից հետո, երբ Ալիևը նոր խոսում է արևմտյան ճակերտավոր արևմտյան Ադրբեջանի մասին։ Այո, միթե հնարավոր չէր այդ ամեն ինչը շատ ավելի վաղանել։ Կամ հասկանում եք, չէ՞, ու գիտեք որն է, օրինակ, տեսեք, այս Ռուբեն Վարդան թեման շատ է խոսում, բայց ես կոնցեպտուալ եմ ուզում ես հարցը վերցնեմ։ Ինչ կլիներ, եթե չլիներ Ռուբեն Վարդ, եթե առհասարակ այդ մարդը չգնար Արցախ։ Ուրիշ առիթ կլիներ։ Ուրիշ առիթ կլիներ, բայց բացի այդ, չէ՞ որ ինքը անկախ իր կամքից, միգուցե, չգիտեմ, կամ իր կամքի համաձայն դարձավ արհեստական խոչընդոտ եւ Բաքուն ստիպված հսկայական ռեսուրսներ ծախսում է այդ մարդու դեմ պայքարելու համար։ Հա, բայց իրոք ծախսում է, որտեվ սա կարող էր պարզապես լավ առիթ լինել և ընդհակառակը, Իլհամ Ալիևը ընդհակառակը չծախսեր են միջոցներ, որ պիտի ծախսեր, ու հիմա մի պատճառ է գտել Ռուբեն Վարդանյան, ու գումար չի ծախսում, ասում է, չեմ բանակցում, որովհետև, չեմ բացում, որովհետև, և բոլոր հարցերի իսկ կենտրոնում կանգնած Ռուբեն Վարդանյանը։ Արիք Հարությունն այդ երկրի նախագահն է, թող բանակցի, ով է իրեն կանխում։ Իսկ ով ասում, որ ինքը Ռուբեն Վարդանյանի հետ պիտի բանակցի, որ մեկ ասել, դու պետք է բանակցես Ռուբեն Վարդանյանի հետ։ Դե Ռուբեն Վարդանյանը գալու պահից սկսած ասել էր, որ ինքը պատրաստական է բանակցությունների նստել Բաքվի հետ, և տպավորությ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  լինեն նրա վրա։ Եվ այդ Բաքու Ստեփանակերտ երկխոսությունն էլ պետք է բովանդակությամբ լծվի, չի կարելի ասել։ Խոսեք, բովանդակություն պիտի ստեղծվի, եթե հայկական կողմը բովանդակություն չի դնում, իմաստ չի դնում, քայլերի հաջորդականություն չի ունենում, ապա հայտնվում է Ադրբեջանի դիվանագիտական ծուղակներում, և դա շատ վտանգավոր է։ Այն որ իդեպ կարծիքները շատ տարբեր էին, ասում էին Մյունխենում դե շատ լավ էր, ամեն բան լավ էր, որ գնացինք, մասնակցեցինք, 15 հանդիպում եղավ տարբեր մակարդակների և միջազգային կազմակերպությունների և երկրների ղեկավարների մակարդակով, բայց արդյոք դրանից հետո որևէ տեսանելի արդյունք կարող ենք արձանագրել, օրինակ բանակցային գործընթացի հետ կապված, Ամերիկայի Միացյալ Նահանգների գնահատականների հետ կապված, դիրքորոշումների փոփոխությունների հետ կապված, օրինակ Ադրբեջանի կապված Եվրամիության դիտորդների հետ, որովհետև գիտեք շատ տարօրինակ իրավիճակ է ստացվում, Իլհամ Ալիևը գնում է Բաքու, լրիվ այլ բան է խոսում,
մեկը իվրամության դիտորդների հետ կապված կլինի, լեռնային Ղարաբաղի հետ կապված կլինի, գրում է եվրոպական հարթակներ լրիվ այլ բան է խոսում, որտեղ այնտեղ սեփական լսարանին է դիմում, իսկ այնտեղ արդեն միջազգային համառությանը։ Ինչ կարող է սա փոփոխել և արդյոք այդ դիրքորոշումների տարբերությունը դիսոնանս չի առաջացնում նաև արևմտյան գործընկերների մոտ, Իլհամ Ալիևի դիրքորոշումը։ Իրականում ես կարծում եմ Իլհամ Ալիևը շատ հստակ հաշվարկել է տեսանկյունից ու այնպես չի, որ ինքը շատ իրարից տարբերվող բաներ է ասում, հայկական կողմն էլ եթե խելացի աշխատի, Իլհամ Ալիևի երկրի ներսում ասածները կբերի կդնի իր սեղանի առաջ, այսինքն երբ նա կանգնեց նույն Մյունխելյան պարալելային քննարկման ժամանակ ճանապարհը բաց է, որևէ մեկը չի փակել այդ ճանապարհը, ես լինեի կասեի, բա ասում եմ, ճանապարհը բաց է միայն նրանց համար, որոնք պետք է հեռանան, քո խոսքերը չեն, իմ խոսքերը հո չեն, քո խոսքերն են, դրանով ընդունել ես, որ ճանապարհը փակ է, երկրորդ ընդունել ես, որ փակել ես, որպեսզի հայրին այնտեղից դուրս հանես, այսպես չէ, այդպես է, էլ ինչի մասն ես խոսում դու հիմա, ինչ ում ես, ինչ ուզում համոզել, ուզում ասեմ, այնքան փաստարկները Ադրբեջանը մեր ձեռքին տալիս, կամ կասեի, խաղաղության մասն ես խոսում, շատ լավ ես անում, բա ինչ է նշանակում, արևմտյան Ադրբեջան ես խոսում, իմ երկրի տարածքն է ներկայացնում որպես Ադրբեջան։ Էդը ձեր պատկերացրած խաղաղությունը։ Կամ ինչ նշանակել է գալիս ասում ես պայմանավորվենք դեմարկացիա դելիմիտացիայի շուրջ, գնում քո երկրի ներսում ասում ես ես կորոշեմ սահմանը որտեղով կանցնեմ, դիրքեր եմ զբաղեցրել, քեզ դաս եմ տվել, լավ եմ արել։ Սա է ձեր պատկերացրած խաղաղությունը։ Այնքան դրույթներ կարելի առաջ բերել, եւ ես շատ ուրախ կլինեի, որպեսզի Մյունխենյան այդ ամբողջ քննարկումները դրական գնահատե, որովհետեւ խոսքին պետության մասին է, որտեղ ընդհանրապես իմ անձնական վերաբերմունքը որևէ նշանակություն չունի, բայց ես հստակ տեսա, թե ինչ մի քանի հարկանի խաղ է մշակել Ադրբեջան, տեսեք գնում ենք ամերիկացիների ներկայությամբ քննարկումը Լաչինի միջանցքում անցակետ դնելը, Լաչինի միջանցքում ռուսներն են կանգնած, ինչպես են ամերիկացիների հետ այդ հարցը քննարկում, իսկ գնում է ռուսների մոտ էլ բողոքում է եվրոպացիներից, ասում է եկել են, լցվել են տարածաշրջան, մեկը չի ասում, բայց բերել են, լցրել են տարածաշրջան, բերել են, բայց ինքն է բերում եվրոպացիներին տարածաշրջան, գազային գործարքների թիվը նայեք, այցերի թիվը նայեք, Հունգարիա, չգիտեմ, Սերբիա եւ այլ երկրներ, Ադրբեջանը Եվրամիությանը բերել տարածաշրջան, բայց սա տարօրինակ չի, սա տարօրինակ չի, որտեվ հենց այսօր էլ Մարիա Զախարովան ասում է, ցավոք սա առաջին անգամը չէ, որ արձանագրում են Եվրամիության եւ ամբողջ արևմուտքի ցանկությունը ցանկացած միջոցով ամրապնդվելու մեր դաշնակից Հայաստանում, այդ փորձերում մենք տեսնում ենք բացառապես աշխարհակայական ենթատեքստ, այս նախաձեռնության վերաբերյալ Բաքվի հրապարակայինորեն արտահայտված բացասական գնահատականներն անտեսվում են, այսինքն ռուսները կույր են չեն տեսնում, թե կա որոշակի Մոսկվա Բաքու փող պայմանավորվածությունը, որ որոշակիորեն բայց բացերը Ադրբեջանն է լրացնում միգուցե, իհարկե իրենց փոխգործակցությունը կա եւ շահերը կան, ամբողջությամբ դա արտացոլված է, պատահական չեն շատ հաճախ ընդգծված պրոադրբեջանական հայտարարությունները, բայց օրինակ երբ սկսվեց այդ խոսակցությունը, որ Եմեն դիտորդները տեղադրելու, ես նույնիսկ արձանագրել եմ եւ գրել եմ, որ Ադրբեջանը սա ներկայացնել է որպես հակառուսական հակաիրանական գործողություն, օրինակ պետք է դա էլ նշեմ, որ իմ կարծիքով Մհեր Գրիգորյանի այցը Իրան բազմաթիվ խնդիրներ մեզ համար կանխեց, ես չեմ ասում իրանական կողմը ծափողջուններով է ողջունել եվրոպացիների մտքը, բայց առնվազն բացասական գնահատականներ չի հնչեցրել եւ դա կարեւոր է, իսկ կարելի էր փորձել ռուսական ուղղությամբ աշխատել, թե ճիշտ ասում ռուսները սկզբունքային են սրան վերաբերվում եւ ես չեմ կարծում պակաս սկզբունքային են, թե Փաշինյանը բռնած գնալ Մոսկվա, ինչեր համոզելու որ Եվրամիության դիտորդները Հայաստանին պետք է, ես չեմ կարծում պակաս սկզբունքային է Իրանը այս հարցում, ինքը հստակ քանի անգամ նշել է տարածաշրջանում այլ ուժերի ներկայությանը, շատ բարի, բայց Իրանը Հայաստանի Հանրապետությունում ռազմաբազա չունի, զորք չունի, Լեռնային Ղարաբաղում է խաղապահներ չունի, Ռուսաստանի Դաշնություն ունի եւ Եվ դա նշանակում է Ռուսաստանի, հա, բայց Ռուսաստանը ավելի պետք է շահագրգռված լինի, որովհետև հիմա խայտառակվում են Լաչինի միջանցքում, Լաչինի միջանցքում խայտառակվում են, թող ապացուցեն, որ իրենք ազդեցիկ նշանակություն են, թող բացեն միջանցքը, վաղը ցույց չեն կարողանում, դա հենց հարց է, եթե չեք կարողանում ձեր թույլությունը ինչ է ուրիշների վրա բարձրացնել, բայց այդ դեպքում Հայաստանի Հանրապետությանը մեղադրել Եվրամիության դիտորդներ բերելու համար ո՞ն է, ես կարծում եմ դա որովհետև ադրբեջանական գծի պաշտպանությունն է, իհարկե ռուսներն իրոք կույր են, կարծում եմ, որ այն ինչ որ բոլորի աչքի առաջ է, ռուսները չեն տեսնում, գիտեք, չէ, անկեղծ տպավորությունը ստացվում Ռուսաստանի Դաշնությունում նստած են մարդիկ, ովքեր զուտ ռոպագանդիստական պատկերացումներով են Հարավային Կովկասի մասին, ինձ էլ է շատ հաճախ այդպես թվում, բայց միևնույն ժամանակ ես միշտ փորձում եմ առաջին հերթին մեզ հարցը տալիս, մենք կույր ենք, մենք չենք տեսնում Ադրբեջանը ինչ ուր է գնում, մենք չենք հասկանում, որ Ադրբեջանը քարվաճառը վերափոխում է ռազմականացված գոտու պլացդարմի Հայաստանի դեմ գործողությունների համար, մենք այսքանը չենք հասկանում, ենթադրում եմ, որ հասկանում ենք, այլ հարց է ընդունում եւ գործողությունների գնում ենք,
Մենք ենք դա անելու։ Օրինակ 1919 թվականին ՆՀԴ-ը որոշեց, որ ոչ մեկի որոշմանը չի հանձնվելու։ Երևանից կարգադրում են զենքը վայր դնել, ասես դուք քարտեզին չեք նայել, դուք չգիտեք, որ ես զենքս վայր դնեմ, հաջորդը Երևանն է լինելու։ Հիմա հարցում ենք, գտնում ենք այդ ուժը մեր մեջ չհանձնվելու ուրիշի որոշումներին, թե ուղղակի Հիմա գտնում ենք, թե չես ձեզ։ Քաղաքականությունը։ Ես գտել եմ այդ ուժը իմ մեջ, քաղաքականությունը չի գտել, ոչ, քաղաքականությունը պարտվողական է, բայց ես կարծում եմ, քանի հանրությունը չի հանձնվել, իրենք չեն կարողանալ դա փոխել, մարդիկ են պայքարող մարդկանցից է ուժը գալիս, մարդիկ են մեծամասնությունը, եւ միշտ մարդիկ մտածում են իրենք են իշխանություններից կախված, իշխանություններն են մեզանից յուրաքանչյուրից կախված, եւ այն խոսքից, որ մենք կհաղենք բազմաթիվ հեռուստատողների այս եթեր օգտագործելով։ Նա շատ չհեռանանք ադրբեջանական հարության վերաբերմունքներն էս ամեն ինչին շատ կարևոր, Իլհամ Ալիևին անչափ կարևոր է Հայաստանը որպես թշնամի դիտարկելը եւ հանրության ներկայացնելը, որտեղ դա իր բենզինն է, դա իր վառելիքն է, եթե չլինի հայը, ապա իր իշխանությունը պահելու առհասարակը եւ եթե չլինի Արցախը, իր իշխանությունը պահելու շատ բարդ է լինելու։ Արդյոք ես վստահ եմ ավելի շատ եք հետևում, քան ես կամ որևէ մեկը մեր ռուստադիտողներից։ Արդյոք Ալիևին հաջողվում է այդ հասարակությանը պահել այդ հակահայկական գծի մեջ եւ դրա հետ զուգահեռ նաեւ պահպանել իշխանությունը, որտեղ հակառակ դեպքում այն կփլվի ուղղակի։ Ավելին, ես ձեզ ասեմ, ֆենոմենալ երևույթ, Ադրբեջանում ամենաշատը ատում են մեզ, ռուսներին եւ Իրանին, նույն Ռուսաստանը, որ մենք անդադ նկարագրում ենք Ադրբեջանի հետ համագործակցության ծիրի մեջ, իրենք մտածում են Ռուսաստանը թիմ 1 ճշնամին է այդ 3 երկրները։ Եվ դրանից հետո իհարկե գալիս է Ֆրանսիան եւ հետո Հնդկաստանը։ Այս վերջին սոցիոլոգիական հարցումներն եմ ասում երիտասարդության շրջանում անցկացված։ Եվ այո, իրենք մեզ դիտում են ճշնամի, իրենց համար դա կարևոր է։ Ես նույնիսկ մի քանի էքսպերիմենտներ եմ հաճախանում, քանի որ իմ Twitter-յան հարթակին նրանք շատ են հետևում, ու օրինակ մի անգամ գրել էի, իսկ ով կլինի ձեր հաջորդ դիկտատորը, բռնապետը, ու ոչ մեկ չէր շղթել, որ իրենք բռնապետությունն են, ու բոլորը սկսել էին այդ հարցին պատասխանել, որ ձեր գործը չի, ով է լինի, մեկը ձեզ պետք է մորթի։ Այն մտարապես այս տրամաբանության մեջ էր պատասխանների 90% դեմ արդիք են, էլի, ու բոլորը ֆեյքեր չեն, ի վերջո։ Այդ լոգիկան գործում է, եւ դա շատ իհարկե ցավալի է, դա է խնդիրը, հասկանում եք։ Ու ժամանակին, երբ 2012-ին կամ 2004-ին Բուդապեշտի լրանում էր Տարելիցի Մարկարյանի սպանության, այդ մարդկուն, որ հերոսացնում էր Սաֆարով կոչվածին, հենց դրա համար էր հերոսացնում, որ գալու էր այսօր ու բոլորը համարել էին, որ քնացային կացնահարելը ճիշտ անորմալ է։ Այսինքն սա քաղաքականություն է, որը շատ խորապես մշակված է հոգեբանների, քաղտեխնոլոգների, բոլորի ներգրավմամբ, որոնք պարզապես տվել են լավագույն մոդելը հայատյացության եւ որով որ առաջնորդվել է Ադրբեջանի դիկտատորը եւ այդ ամբողջ հասարակությունը հետագայում։ Գիտեք, ինձ թվում է մեզ մոտ էլ չեն հասկանում այդ ամբողջ խորությունն ու լրջությունը։ Այդ մոտավորապես, ասում եմ, ֆաշիստական գաղափարախոսության նման մի բան է, որ ստիպես գնալ գործարքի մեկի հետ ու մտադրությունը քեզ սպանելն է։ Ու դրա համար Ադրբեջանը, երբ որ ինքը խաղաղություն է ասում, իր խաղաղության մեջ մենք չկանք, մենք չպիտի լինենք, իր խաղաղությունը պետք է լինի մեր տարածքների հաշվին, մեր, չգիտեմ, պատմական հայրենիք, ասենք, պետություն, պետականություն, ասենք, մեր տարածքների հաշվին, առանց մեզ, մենք չպետք է լինենք։ Եվ այս տրամաբանությունը գործում է շատ լայն հանրության շրջանակները, միանշանակ գործում է, կամ էլ պետք է լինի այնպիսի տեսակ, որը ոչ դիմադրի, ոչ մի բան, այսինքն թույլ, չդիմադրող, հանձնված մի տեսակ, որը իրենց ոչինչ չի ներկայացնում, բացարձակ։ Շատ լավ, եւ ամենավերջում ձեր կարծիքն է անչափ հետաքրքիր հասկանալու, երբ իշխանությունները անդադար խոսում են խաղաղության դարաշրջանի մասին, խաղաղության պայմանագրի մասին, արդյոք սա իրականում չի կարելի դիտարկել որպես դիվանագիտական զուտ հարց է, պնդում չէ։ Դիվանագիտական քայլ պարզապես ժամանակ ձգելու ցույց տալու աշխարհին, որ մենք ռևանշի չենք պատրաստվում, որովհետև եթե մենք պատրաստվում ենք ռևանշի, սա թույլ է տալիս նախարարցակ գործողություններ իրականացնել Ալիևին, ցուցադրելու որ հայերը պատրաստվում են ռևանշի։ Արդյոք սա ժամանակ ձգելու խնդիր չի լուծում։ Դա գիտեք, ժամանակ ձգելը իմաստ չունի, եթե դու այդ ժամանակը չես օգտագործում որևէ կերպ։ Ինչու համար ենք ձգում ժամանակ, որ օրինակ Սյունիքի վրա հարցակումը եւս 2 ամիս հետո ձգեն կամ Գեղարքունիքի կամ Ջերմուկի ուղությամբ, նպատակը որն է ժամանակ ձգելու, եթե ժամանակը քո օգտին չես օգտագործի։ Ուկրաինայի միջուր բանկը փոփոխվի աշխարհում, ինչու՞ բանկը փոփոխվի։ Դե ինձ էլ իներցիայով կառավարվող երկիրը, առավոտը կարտնանան, կտեսնենք, միգուցե մի տեղից մի երկրաշարժ կլինի կներեք, էլի ինձ ցինիզմիս համար, այսինքն տենց չի ղեկավարվում երկիրը բնական աղետների կամ ուրիշների վարած պատերազմների հիման վրա։ Ոչ, մենք պիտի պատրաստ լինենք, որովհետեւ մենք որևէ մեկին
Հոյակապ Եվրոպան աշխատում է, ֆանտաստիկ ձևով համագործակցում։ Շատ հարմար բռնապետ է, որ բռնապետերը հարմար են, վստահելի գործընկեր են, որոնք հարմար չեն, իրենց աչքի գրողն են, շատ ընտրովիետ։ Ուզում եմ ասեմ, դու առաջին հերթին քո պետության մասին պիտի մտածես, պետք լինի սատանայի հետ էլ գործարքի պիտի գնաս քո պետության անձեռնմխելիության պաշտպանության համար։ Շնորհակալ եմ անչափոր ժամանակ գտաք եկաք, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավում հյուրընկալել էի ադրբեջանակի հետ պատմական գիտությունների թեկնածու Տաթևիկ Հայրապետյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վարկյան։ Պատմական իրադարձությունները տեղի ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ և անաչառ։ Ինչն է կարևոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարևոր ինձ համար, ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով որ Վալերա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Վրաստանն ու Ադրբեջանը ռազմավարական մակարդակ հարաբերություններ ունեն, ոչ թե որովհետև միմյան շատ են սիրում, այլ որովհետև շահավետ է շփումը, ու բնավել պետք չի զարմանալ, որ 2020-ի պատերազմի ժամանակ Վրաստանն անգամ զինվորական բժշկական ուազիկներ է թույլ չէր տալիս, որ Ռուսաստանի Դաշնությունից ցամաքով տեղափոխվեն Հայաստան, քանի որ արգելքի պահանջ էր դրվել և Թուրքիայից, և Ադրբեջանից, և Վրաստանը ստիպված էր արգելել ամեն տեսակ, անգամ մերձ ռազմական նշանակության գույքի տարանցիկ նիհտարածքով։ Դեպ շատ օբյեկտիվ, եթե չդիտարկենք մեր սուբյեկտիվ զգացմունքային դիտակետից, շատ օբյեկտիվ պատճառներով էր Վրաստանը այդպես վարում։ Ադրբեջանն առևտրի բնագավառում 2023 թվականին հայտնվել է Վրաստանի հիմնական 3 գործընկեր երկրների ցանկում, ըստ Վրաստանի վիճակագրական ազգային ծառայության հրապարակված տվյալների, հունվարին վրաց, միայն հունվարին վրաց ադրբեջանական ապրանքաշրջանառությունը կազմել է ավելի քան $120 միլիոն։ Նույն ժամանակահատվածում Թուրքիայի հետ առևտրաշրջանառությունը $196 միլիոն է կազմել, իսկ Ռուսաստանի հետ աննախադեպ ավելի բարձր թիվ, ամենաշատը $263.6 միլիոն։ Հունվարին Վրաստանից Ադրբեջանը ներմուծվել մոտ $52 միլիոն արտադրանք, անցյալ տարվա այդ ժամանակահատվածում այն $46.8 միլիոն է կազմել, ասել է թե զարգանում են վրաց-ադրբեջանական հարաբերությունները, իսկ Հայաստանի հետ Վրաստանի առևտրաշրջանառությունը նույն ժամանակահատվածում չի հատել անգամ $100 միլիոն, հետ մնալով վրաց-ադրբեջանական առևտրաշրջանառությունի շուրջ $20 միլիոն։ Հետևապես, երբ խոսում ենք վրացիների լավը կամ վատը լինելու մասին, կարիք կա հասկանալ, որ հարաբերությունները ձևավորվում են փոխադարձ շահերի հիման վրա, ոչ թե համակրանքների կամ հակակրանքների։ Ավելի պարզ ասեմ, եթե մարդկային հարաբերություններում ընկալելի ու ընդունելի են արժեքային համակարգեր, ապա պետությունների պարագայում 4 շահն է եւ ոչ ավել։ Այս պահին թուրքերն ու ադրբեջանցիները տնտեսական առումով այնպես են պարուրել Վրաստանը, որ դժվար թե Վրաստանը Հայաստանի համար դեմ գնա Անկարային ու Բաքվին, փորձի փչացնել հարաբերությունները, քանի որ Թուրքիայի ու Ադրբեջանի հետ գործակցելը Վրաստանի համար ավելի շահավետ է։ Վրաստանի համար անգամ ավելի շահավետ է Ռուսաստանի Դաշնության հետ գործակցելը, քան տարածաշրջանում որևէ այլ մեկի հետ, առհասարակ, քանի որ Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է մնալ Վրաստանի թիվ 1 առևտրատնտեսական գործընկերը։ Իդեպ, հաշվի առնելով 2008-ի պատերազմ ու Ռուսաստանի Դաշնության կողմից Վրաստանի սուվերեն տարածքների օկուպացիան ևս, միևնույն է, Ռուսաստանը ամենախոշոր գործընկերն է Վրաստանի։ Բացի դա, չմոռանանք, որ հենց սա հաշվի առնելով էլ Վրաստանը հրաժարվեց պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի Դաշնության դեմ Ուկրաինայի պատերազմից հետո։ Կասեք ինչու, ի վերջո, Վրաստանը երազում է դառնալ ՆԱՏՕ-ի և Եվրամիության անդամ, որովհետև մեկ ամսում Ռուսաստանի Դաշնության հետ Վրաստանը ունի $263 միլիոն առևտուրն, և այն ավելի կարևոր է Վրաստանի համար, քան արևմուտքից խոստացված, բայց չգործարկված Եվրամիության անդամակցությունն ու մուտքը ՆԱՏՕ։ Պարզ ասած, ամեն բան ավելի հասկանալի է դառնում համեմատության մեջ, ու համեմատության մեջ էլ պիտի դիտարկենք մեր բարեկամ Ֆրանսիայի հետ մեր հարաբերությունները։ Եթե նպատակադրված ենք, որ դրանք խորանան, ապա բարեկամներ ոչ թե Ֆրանսիայից
apa piti gorzarkeng, e po gorzarkeng, voște parza pe francezi, ochnuit suna cancale. Cartes mi hetamanat african ierchir. Parikner piti arajarkeng francezi, arta drang, țara iut sumner, henara volut sumner, voște parza pe sandat, hara versenk mai samaj, machi gilhaus, machi amutang san hortum nereuțun, niste herab el e vaile. Hakarak de cum vor vete iuțun. Ancam Franțean, datar ctere, mi-a cohmaniu, bațara pe Irhaș fiind, haia stanin, ajac ce sunt cam, ochnuțun, ciu arkelu, sau vachi, mife. Ai suail temaner când ne arkeluem ca caghet, ca aiți minesean ihet, ca pastatelor, Paris, vocim pal minesean și noi calemuș. Jamana ghetac. Miațac mes, pom minesean, cât s-a încana idea, dar s-a inte mai masin de set zruțel, nahia varaci. Evramiunțean ditortnerii, Hayastan jamanelu hartsum ktsankanayi dzer kartsikhe lsel, vorpisin e Frantsiayi nerdruma, ev artsok ka arranzin frantsiakan jank, vorpes et 100 arakelutyan 100 nerkayatsutsichnere gan Hayastan tev. Shnorhakalutyun hraveli amar, shat hstak arts e ev shat hstak badastan pidi dam tses, yete Frantsia chgtnever octembrin sksial et jourovin vor deri unețaf prag mai răca acum, cigar aracin arachiduciună, e vorba de miucian gome, e cigar un șuș, e groft arachiduciună, vor aveli ierga jamanavi șarciani, vor abidi iracordzevi, e pavarare ait besasel, Emmanuel Macron, e prev fransai, nahaka, amenin cerav, vor besiat arachiduciună, iraganasi. Եվ հենց այլ հաշվի առնելով պետք է հասկանալ, մենք անդադար Ֆրանսիային ցակնկալում ենք ինչ-որ աջակցություն, մենք մեզ միշտ ունեմ, որ Ֆրանսիան պարզապես պիտի գա Հայաստանին օգնելու, որովհետև Շարլ Ազնավուր, հայկական համայնք եւ այլն եւ այլն, բայց գանք ավելի ռացիոնալ քաղաքական դաշտ, ինչ ունի մեզնից ստանալու Ֆրանսիան եւ ինչ կարող ենք մենք առաջարկել Ֆրանսիային, որ փոխգործակցությունը, համագործակցությունը եւ այդ ճակերտներում ասված առանձնաշնորհյալ հարաբերությունները վերածվեն ռազմավարական գործընկերության կամ լավագույն դեպքում անգամ դաշնակցային հարաբերությունների։ Գարձեն ֆրանսացիները կանտրադառնան կամ անդրադարձած են այլ ավելի ճիշտ, որ Հայաստանը իբրև ռազմակաղակական դարածք դերը բիդությունը շատ կարևոր է, կամաց-կամաց սկսեմ, որովհետև մինչև քանի մեդալի առաջ չկար այդ ուշադրությունը Հայաստանի վրա։ Անշուշտ Հայաստան գբատկանի անչրչանին գովգաս ասենք, որ միջանցք մնե դեպի արավային, հյուսիսային, արևելք, արևմուտք։ Բայց ֆրանսացիները եւ ինչու՞ չէ եվրոպացիները չունեին այդ ռազմակաղակական հասկացողությունը գովգասի վերաբերյալ։ Հիմա կամաց-կամաց կունենան։ Չունեին մինչդեռ ռուսերը ունեին վստահ, բարսիկները, թուրքերը, չինացիները եւ ամերիկացիները եւ ինդիան շուշտ, բայց կամաց-կամաց եվրոպան գուկա այդ չրչանին։ Հետո դարբեր երեսներ կան, առաջինը չմոռնանք, որ պատերազմեն հետո Ֆրանսան եւ Միացյալ Նահանգները ներգա չգտնվեցան փաստաթուղթին նոյեմբեր 9-ին, եւ դեսակ մը ռուսերը եւ թուրքեր ապտակ մտվին, եւ ինչ ուչ Ադրբեջանն էլ ապտակ մտվին Ֆրանսա եւ Միացյալ Նահանգները իբրև Միսկի խմբի համանախակա։ Ուրեմն դեսակ մը այդ վերադարձը պատասխան է այդ նոյեմբեր 9-ին բանին, փաստաթուղթին։ Երկրորդ, Ֆրանսան այլևս գսկա, որ Հայաստանը գրնա մենց տեղ ունենալ, եւ ոչ միայն Ֆրանսա, Միացյալ Նահանգները եւ եվրոպացիները գսկան, որ Հայաստան գրնա մեծ տեղ ունենալ այդ նոր ճանապարհին, որ ձրակիր մգա միշտ, այսինքն Վրաստան, Հայաստան, Բաշկաստան, Ինդիա, եւ ոչ միայն Ֆրանսա, ընդհանրապես բոլոր խաղցողները, ասենք, եւ Ֆրանսան չի ուզում պատերազմը չրչանին, այսինքն եւ ամեն ինչ կանի, որպեսզի այդ վտանգը դգարացվի եւ դգարանա, եւ քիտնալով, որ Հայաստանի թեմ սպառնալիքը գրնա միայն ու միայն քալ Ադրբեջանեն, շատ հստակ է արեմուտքի համար ջնչում մնելով Ադրբեջանի վրա,
gădegarana et sparnarică aia stanitem. Iev, inknaperapar, am anuagitsevov, Rusastani cigărnar octacordzel azerbejdjani prevlățac, aia runtem, aia stanitem. Paiți, et ampoci menz harimeci, ga miști et vedancă, e vestat ce da gavin, e vadora mare vor hai juruvurtă, mă dau cuciunii, te arcioc, e te Azerbejdjan arțadvi, verțenenge dar te ragă, arcioc are mutcă, bidiga rohana e rașavurel, haiastani, dar ați ca ina porceaga nuciunul te voci, ăsta ce, paiți, care vor echipna că inci de sag are apeluțiun merga în Azerbejdjan, e are mutchi, nici sa are și naiv stuciune mezi amar, vor o vedev. Vor ca în Azerbejdjan, Modena are mutc, ain ca în Gădăgarana stinzi, et sparnarică haiastanian rabedutian tem. Șeș gătenem haiastanian rabedutian. Vra. Paiți, naițec, evrobaținere, Megom unin gază, amațainakir, Azerbejdjani et gazi veraperial, gazi masin, ev muscom unin et arakeluciună, aiastani samanivra. Ev horki meci, avasararușuciună, gbabanvi albes. Vorovedev azerinere, gantratarnan, vor arciok mengernank, sharunagel, araperuciună, nișpez vorgar, rusastaniet, ev vor. Are mult că mezi ambes menți bai manachir storacăți, gambidi storacăvici, chideng, mezi et. Evesai azerbejdjani gome et dramat huciun. Manavan vor cu caniai baderaz măga, evcen chider urbidi asting et șapat nerun, gama mis nerun. Uremen, esel guzem vor aileves cu caniai baderaz ne vor gâgește իրականությունը գովգասի մեջ։ Օրմիեսան, անչափ կարևոր է հասկանալ նաև թե առանձին երկող մակարդակում ինչ հանձնարարություններ ունի Ֆրանսիան։ 2020 թվականի պատերազմից հետո, այնուհետև Բայդենի ինտերվելուց հետո, տպավորություն ստեղծվեց, որ Վաշինգտոնը Հայաստանի հետ խորքային անկեղծ լինենք, նաև զգացմունքային աշխատանքը հանձնարարել էր Փարիզին, որովհետև Փարիզը իրապես ինչ որ առանձնահատուկ նշանակություն ունի մեզ համար, և Մակրոնն ինքը անձամբ իր հայտարարություններով հաճախ ասում էր, որ Ֆրանսիան միշտ Հայաստանի կողքին է, որ մենք ունենք այնպիսի հարաբերություններ, որ դժվար է համեմատել այլ երկրների հետ, բայց Ֆրանսիան ինքնին արդեն տեղով խնդիր ունի բուն Մոսկվայի հետ, լրջագույն խնդիրներ ունի Անկարայի հետ, Անկարայի հետ խնդիրներ ունի Աֆրիկյան մայրցամաքում, Ռուսաստանի Դաշնության հետ խնդիրներ ունի Եվրոպայում, որտեղ Մակրոնի համար առանցքային նշանակություն էր ձևավորել Եվրոպայի անկախությունը կամ անկախությունը առաջին հերթին արտաքին ուժերից, եւ Ֆրանսիան էլ իր հերթին իր կայսերական այցելը հաշվի առնելով փորձում էր իր ձեռքերը հասցնել աշխարհի տարբեր տարածաշրջաններ։ Արդյոք հիմա մի կողմ թողնենք Ամերիկայի առանցքը եւ Ամերիկայի բախումը Ռուսաստանի Դաշնության հետ, առանձին Ֆրանսիայի ներկայությունը, գերակտիվ մասնակցությունը գործընթացներին հավելյալ ռուսներին կարող է լարել Հայաստանի դեմ, թե ոչ, որովհետեւ մի բան է, երբ որ Ամերիկայի հետ Ամերիկան բախվում է Ռուսաստանի հետ Հայաստանի համար, մեկ այլ բան է, երբ Ֆրանսիան է բախվում Ռուսաստանի հետ Հայաստանի համար։ Շատ լավ հարց է, որովհետեւ ճիշտ է, մենք ասելով հայերս պետք է ընդհատառնանք, թե խոսիլը մեկ բան է, կործել ուրիշ բան է, և ուղղակի կոնկրետ աշխատանք հայերը կսպասեն արևմուտք են, և սա է, որ հարց մը գա դագավին և շփոթ մը գա դագավին։ Նայեցեք, Ֆրանսան չունի խնդիր Թուրքիային հետ, Ֆրանսան չունի խնդիր եվրոպացիներուն հետ, Ֆրանսան ունի խնդիրը իրեն հետ միայն, և ես էլ գուզեմ, որ ինչ որ դեսագմը ան ասկացողություններ կան Թուրքիային հետ, այդիկա խնդիր չէ, և շատ արագ ձևով գրնան ֆրանսացիներ գրնան լուծել այդ հարցը, ինչ որ կվերապերի Եվրոպայի հետ, չմոռնանք, որ սկիզբեն ասեցի ձեզ, թե եթե Ֆրանսան չլար,
չգար այդ առաքելությունը Սյունիքում։ Ինչու՞։ Որովհետև ֆրանսացիները եւ հույները միայն այսոնք են, որ ականջ կուտան հայերուն, եւ Հայաստանի։ Եվրոպական միության գոմե, բացի Ֆրանսա եւ Հունաստան, մյուսները դեսակ մը չեզոք են։ Եվ այդ պատճառով է, որ մեկ կողմ Եվրոպական միությունը ուղագի գպանացի Ադրբեջանի հետ, մյուս կողմ Ֆրանսայի ջնչումի դակ Եվրոպական միությունը որոշեց իրակորձել այդ առաքելությունը։ Եվ ադիգա բնական է, հասկանալի է, բայց եթե Ֆրանսան կարողանա ցույց տալ, թե կորձի առումով, ոչ միայն խոսքով, կորձի առումով, եթե կարողանա եվրոպական, եվրոպայի համայնքի միության անունին դակ ավելի ուժեղացնել իր ներկայությունը եւ եվրոպական ներկայությունը Հայաստանի մեջ, այնքան լավ։ Նայեցեք, այդ առաքելության ներկայությունը Սյունիքում շատ գխանկարա Ադրբեջանին, որովհետեւ մինչեւ պատերազմը եւ մինչեւ սեպտեմբերին 2022-ին Ադրբեջանի իր ամբողջ դիվանագիտությունը հիմնված էր մեկ գետի շուրջ։ Թե չեզոքացնել Հայաստանի դիվանագիտությունը, այնպես անելով, որ եւ որ փախումներ կան սամանի վրա, պատասխանատվություն չվերցնել եւ ասել, թե մենք ազերիներս պատասխանում ենք Հայաստանի Panagin voeve Kordzin, evet Bajarov, meng rumpagozum eng shirchanner Hayastanian rabidutyan daratskin vra, meng satrankner gorzoghutune gazmagerben. Ev aidpes aremutke chkitnalov gam lav kitnalov, bats cheradaragelov voeve voroshume, voeve garzike te ov bada ov skesav et pakhume, uremen azelinere garogatsan չեզոքացնել Հայաստանի դիվանագիտություն։ Բայց հիմա, որ այդ Եվրոպայի գոմե այդ հրակելություն կա, եւ եվրոպացիները պիտի դեսնեն, թե եթե փախումներ կան, ով պիտի սկսի եւ որն է արձագողը, ագրեսորը, եւ միջազգային իրավունքի մեջ շատ կարեւոր է դիակտնա, թե ով է ագրեսորը, ուրեմն Ադրբեջանը ստիպված ինքնապերապար ավելի խելոք ճակերտի մեջ մենք մնա։ Եվ դեսանք օկտեմբերին վեր բամը չկա ըստ երևույթին եւ բարեպաշտաբար։ Ուրեմն սա է այսօրվա իրավիճակը, որքան Հայաստանը կարողանա Եվրոպական միության գոմե այդ հրակերությունը իրակորձվի երկար ժամանակաշրջանի վրա։ Եվ ինչու՞ չէ, ավելի մեծ քանակով, այնքան լավ է խաղաղության համար։ Մանավանդ որ եվրոպացիները հավասարակշռությունը գտնեն մեկ կողմ Ադրբեջանի հետ գազի պայմանագրով եւ մյուս կողմ Հայաստանի հետ այդ հարաբերությամբ։ Բայց միշտ պետք է զգուշ լինել, միշտ պետք է հետևողական լինել եւ մոդեն հետևել ովևէ զարգացումի, ովևէ process-ի, որովհետեւ հստակ չէ դակավին, թե Ռուսաստան ինչ պիտի անի, հստակ չէ դակավին, թե Ղարաբաղի հարցը ինչպես պիտի գարկավորվի։ Եվ այլն եւ այլն։ Ուրեմն շատ ըսկուշ, բայց առանց վախենալու, որովհետեւ հիմա հրակելություն մգա եւ Ռուսաստանի լծակները բացի Հայաստանի քաղաքական ներքին երեսեն շատ լծակներ չունի։ Օրինակ, եւ ամփոփելով որոշակի օրեն, մենք քիչ առաջ քննարկում էինք, որ Հայաստանի Հանրապետությունը հյուրիս է Տաթևիկ Հայրապետյանի ադրբեջանակետ, որ Հայաստանը պրոակտիվ քաղաքականություն չի իրականացնում, եւ Մյունխենյան հանդիպումը եւ դրա արդյունքներն էլ ցույց տվեցին, որ Հայաստանը կարծես վախորած է որոշակի օրեն արտաքին հարթակներում, կարծելով թե եթե մենք կտրուկ հայտարարություններ անենք կամ կտրուկ հակադարձենք Ադրբեջանին կամ անգամ մեր սեփական օրակարգերը բերենք տեղեկատվական եւ քաղաքական դաշտ, Ադրբեջանը դիմելու է կտրուկ քայլերի։ Այս պարագայում
Արդյոք եթե Հայաստան ավելի կտրուկ կամ ավելի տեղին կամ նախաձեռնողական քաղաքականություն սկսի իրականացնել, Եվրամիության դիտորդների առկայության պարագայում այդ հարվածները հավանական են, թե չէ։ Օրինակ ձեր դիտարկմամբ Ադրբեջանը հիմա իր վարկով խոշոր հաշվով անտեսում է բոլոր կենտրոնների, ուժային կենտրոնների կոչերը չգնալ ագրեսիայի, թե զսպվածություն է ցուցաբերելու ամեն դեպքում, եթե Եվրոպան չունենա կոնսենսուս Հայաստան օրինակ հանձնել Ադրբեջանին կամ Թուրքիային։ Պարզ ասած, հարձակվելու է Ռուսաստանը Հայաստանի, Ադրբեջանը Հայաստանի վրա Եվրոպայի թույլտվությամբ կամ ոչ թույլտվությամբ։ Նայեցեք, ես շատ պատասխանատու եւ իրադես եմ։ Վտանգ մգա, բայց վտանգը այնքան մեծ չէ, ինչպես որ հոկտեմբերեն առաջ։ Այդ հարաքելություն, որ դեղի ունեցավ հոկտեմբերեն ի վերսենք, անկստացուց ազելիներուն, բայց ազելիները դագավին սպասում են։ Եվ որքան նորեն գսեմ, որքան թիվանակիդական առումով զորացնենք մեր հարաբերությունները Եվրոպական միության հետ, եւ ըստ երևույթին այդպես է, այնքան լավ է խաղաղության համար, բայց միշտ բայց մգա, թե Ռուսաստանը ինչ պիտի անի, արդյոք Ռուսաստանը պիտի կարողանա ուղագի ձևով խանգարել Հայաստանի, թե անուղագի ձևով, այսինքն Ադրբեջան օգտագործելով, ինչպես որ մոտավորապես 30 տարի վեր գործակցեր։ Եվ սա իրականությունը։ Ես չեմ կարծեր, որ Հայաստանի թիվանակիդությունը այնքան ակտիվ չի կամ ճշտագարագը, բայց խելոգ է, դեպոգական են ըստ ինձ։ Եվ Արարատ Միրզոյանը բավական աշխատանք գտանի այդ հահավոր վիճակի մեջ, այսինքն պատերազմը, Ուկրաին անգայուն վիճակ, գովգաս եւ այլն։ Ուրեմն պետք է հետևիլ, պետք է լավ ձևով մոդենալ բոլոր հարցերին։ Գիտեք, Հայաստանի քաղաքական զարգացումները տանտաղ են եւ մեկ անգամ են գարականան, բայց մենք գտնվինք այսօրվա վիճակի մեջ, որ նախ սպասենք Եվրոպական միության առաքելությունը, առաջին արդյունքները նայինք, սպասենք եւ զորացնենք, առիթ օգտվելով զորացնենք մեր դունը, զարգացնենք մեր դունը, աբաովենք մեր դունը, դունը ասելով հայաստանյան ռաբիդությունը, այսինքն անվտանգության միջոցներով, գերտության միջոցներով, դնդիսական եւ ընդդիմային միջոցներով, եւ սեանին վրա դմնա Արցախի հարցը, որ այլևս դարձավ վաղուց, բայց ավելի այսօր դարձավ միջազգային հարց։ Իրապես դարձավ միջազգային հարց, կարծում եք, պարոն Մինասյան։ Այո, որովհետև գույր գետ է Արցախը բանակցություններին, ազերիները այլևս չեն ուզում, որ խոսվի, ռուսերը խանգարում են, որովհետև օգտագործում են Ղարաբաղի հարցը Հայաստանի դեմ, բաղելով Միջանցքը, ինչպես որ ազերիները բաղեցին, եւ արեմուտքը, քանի որ Պամուչյանի ասելու ենց հիմա Արցախի գարգավիճակի մասին իրենց նախագիծի մեջ, ուրեմն Արցախը մնաց գուր անգյունի պես, եւ այդ գուր անգյունը ինքնապերապար գմինչայս կանանա, որովհետև Հայաստանի թիվանակիդությունը ստիպված է խոսիլ Արցախի մասին, եւ եթե լավ օգտագործվի Հայաստանի soft power, այլևս ես չեմ խոսի սպուրքի մասին, բայց Հայաստանի soft power, եթե լավ օգտագործվի, գրնան դարաձել այդ կաղապարը, որ վերջի վերջո ինչ պիտի անենք այդ 120,000 հայության հետ, պետք է այդ հարցը լուծենք վերջի վերջո, եւ ոնց պիտի լուծվի։ Չարտելը անգարելի է, բարեբախտաբար,
դերապոխել անգարելի է, բարեպաշտաբար, ուրեմն մնաց բանակցիլ, խոսիլ և փրկել մեր ժողովուրդի ֆիզիկական դիանքը և այլն։ Եվ ադիգա միջազգային համայնքը, միջազգային իրավունքը միջոցներ ունին և ստիպված են սպառվելու այդ հարցին։ Ուրի ջար չկա։ Հուսանք, որ հենց այդպես է, որ ուրիշ ճար չկա, որտեվ Ադրբեջանը լրիվ այլ վարք է դրսևորում էթնիկ զտումների, այո, նաև զենքի ուժիկ իրարման մասով, հուսանք, որ այո, քաղաքակիրթ աշխարհը թույլ չի տա, որ այդ զարգացումները լինեն։ Պարոն Մինասյան, անչափ շնորհակալ եմ ձեզ լսելը, շնորհակալ եմ, որ մեր հրավերը չմերժեցիք, միացաք մեզ առաջինի ուղիղ եթերում երեկոյան թողարկման շրջանակներում։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Փարիզ, ես զրուցում էի քաղաքագետ Կայց Մինասյանի հետ, նրանին հետաքրքիր հարցազրույց էր, մինչև չենք Ֆրանսիայի ներսից չենք հասկանում, թե ինչ աշխարհակահաղական, քաղաքական նպատակներ ունի Ֆրանսիան, թե ինչպես է վերաբերվում Հայաստանին, ինչպես է վերաբերվում տարածաշրջանում այլ խաղացողներին, դժվար է պատկերացնել, թե ինչ ակնկալել այդ երկրից, և պարոն Մինասյանը խոշոր հաշվով մատնանշում է, թե որն են հիմնական ուղղությունները, որոնք հետաքրքիր են Ֆրանսիային, և իհարկե ռացիոնալ, ոչ թե էմոցիոնալ տեսանկյունից։ Այս ժամի համար կարծես այսքան, թարմացնելու որևէ բան չկա, ես շնորհակալություն եմ հայտնում վերջին 1.5 ժամերի ընթացքում և առհասարակ օրվա ընթացքում առաջին կետեմի ուղիղ եթերում լրատվությանը, հարցազրույցներին, հաղորդումներին հետևելու համար, ես խնդրում եմ իհարկե կիսվել այդ կոնտենտը, սոցիալական ցանցերում թողնել ձեր մեկնաբանությունը, ցանկալով որպեսզի այդ տեսանյութերը տարածվեն, այսպիսով արդեն կօգնեք մեզ տարածել մեր նյութեր, իսկ այս ժամի համար այսքանը, հանդիպենք վաղը ճիշտ նույն ժամին 20:00-ին, մնացեք քաղաքացիական առայժմ։